Mart. We are now at part 2 with the segment Live with Stepan. I wanted to know, does everybody hear me well? So we're just going to wait for Stepan to join the live. I wanted to talk again about some rules during the live. I want to keep the comment section open so that everybody could engage in the conversation. However, I want the comment section to stay respectful. No fighting amongst each other in the comments. No insults towards Stepan, towards myself. We want to have a productive live, and so that's it. So let me see if I can invite Stepan on right now. So I just sent him a request. Tarev. Pari Luis. Pari Luis. Iragan Pari Luis. Termoda Arduye, che? Ayo te pes muteter. Termute. So guys, amem mart baron kidem baron chasir erkeziye senk. So Stepan mezi Hayastanen join gnegor. Ayo. Հիմա արդվա քանի է ցերկովը ժամը 7-ի է։ Արդու ժամը 7-ի է, թեր մութ է գալիս կես գիշերը։ Ոս մեկ վան գազեմ կամերաս one by one-ի վրա ցկացի։ Մեկ վարգյան. Can I come out and come back in? Yeah, I'll invite you right back in. Okay, let me just come out, fix the camera. Okay. Yeah. Okay, guys, so it won't be long. He's having technical issues with the camera. There is going to be a section for questions. If you guys have any questions, I'm going to open like maybe 20 minutes for questions that we're going to ask Stepan. Hopefully we'll get to it. So let me see if I can invite him again. For whatever reason, it's not changing. It's okay. Քեզի շատ լավ գտեսնենք որ եւ շատ լավ գլսենք որ։ Okay, հոյագա։ Անը iPhone 12 Pro X-ը ադորաններ։ Max-ը, Fax-ը ինչ է։ Oh, ամեն աթրամերուն հետ որ գհավաքես, չէ։ Ծեր ծրամով ա։ Մեր ծամին հետ։ Այո։ Խնդրեմ, սկսենք Pari Luis։ Pari Luis, հիմա Հայաստան ես։ Գիտեմ որ ամառվնեի վեր հոն չէիր կորոնայի պատճառով եւ ինչ է սենտիմենտը որ հիմա հոն ես կդեսնես որ ինչեր եղավ աս վերջին քանի ամիսներում մեջը ինչ է դարբերությունը հիմակվա մտնոլորտը հոնդեղը եւ առաջոր երթաս Ես միշտ ասած եմ որ Հայաստան եւ Սփյուռք երկու զուգահեռ քիծեր են որ երբեք մեկը մյուսին չի խաչացել ամեն մեկը մյուսին մասին դարբեր առասպելներ ունի Սփյուռքի մեջ մարդիկ Հայաստանի մասին դարբեր բան կգարձեն Հայաստանն Սփյուռքի մասին դարբեր կգարձեն բայց որ հոսես Գյանքը սովորական է աստեղ իհարկե այդ կորոնայի պատճառով ոչ թե պատերազմի պատճառով մարդիկ շատ դուրս չեն բայց նիմոնա որ մեր ասկը եսի վրա հիմնված է եւ իր եսը իրեն կբավդացրե որ չմտածի ուրիշ բաների մասին եթե մեկը իր ընտանիքի անդամները մեկը նահատակվեցավ կամ քերի է իր մտահոգությունը ադիգա է եթե մեկը չունի իր ընտանիքի մեջ անակփամը սովորական իր կյանքը կշարունակի ապրուստ ապահովելու աշխատանք կտանին ամեն օր ժամը 5-ին ցույցեր կլա Այդ մարդիկը որ մտահոգ են ցույցով իրենց եսին համար ցույցին մեջ են այդ մարդիկ որ հոգերին չէ հոգերն ինչ է մեկ տաղանտին մարդը նստած ճաշարանի իր ջաշը իր ընտանիքի հետ կամ ընկերների հետ նստած ջաշը գուտե մեկ տաղանտին մարդիկ նիգոլ հերացիր կբորան սովորական մարդ արարածի կյանքն է բայց սպիրկի տարածքին քանի որ հոս չեն եւ հոն են ամեն մեկը իր առասպել ունի թե Հայաստան ինչ իրավիճակի մեջ է Yeah.
Որովհետև մենք որոշ Թուրքի մեջ ենք միայն գտեսնենք ինչ որ ինտերնետին վրա գելե ինչ որ գայանները գտցնեն մեզի, բայց գիտեմ որ երբ որ խոսենք Հայաստանի մարդոց հետ գսկամ որ խոսիստը հետերին կան շատերը որ գցեն բարձ կյանքերին գաբրին գոր, կան որ աստվերեն, կան որ աստված չեն, բայց դխուր գսկասկոր ավելի դխուր է մտնոլորդը չէ մարդիկ դխուր են քանի որ կորտ չի գա եւ որ սպոսաշրջիկները մակուր այնով տուրիստները հոս չեն եւ եկամուտ չեն ապահովել գոր ադորամար դխուր են ավելի քան թե որ երկրին ինչ կվադահի գոր Դժբախտություն անիգա որ ինչպես որ միշտ ասած եմ հայը իր եսը շատ ավելի առաջ դրած է քան թե մենքը քան թե երկիրը Շատ մարդիկ կսեն որ Նիկոլը շատ շիտ կորս գտեսնեգոր, շատ մարդիկ Նիկոլի հագարակ են, ներքին Արցախցի եւ Հայաստանցի խնդիրներ շատ կան, ադիգա մեր թարերով մեր ասկի ոչնչացման աշխատանքի առաջին գեդերեմ մեկն է, մեկը մյուսին չի սիրելը, մյուս կողմեն մարդիկ կան որ օգտակար գլան, այսինքն բավական Հայաստանի Հանրապետության քաղաքացիները օգտակար եղան Արցախի Հանրապետության քաղաքացիներին, բայց մյուս կողմեն խապուսիկությունը կամ քցել հասկացողությունը արդեն բացահայտ է Հայաստանի մեջ ինչ կասեմ եղունք ունի սկլուխդ կերը հասկացողության իրավիճակի մեջն է եւ ասիկա ասանք կշարունակվի ես կարծեմ որ մինչեւ որ ուրիշ մեկը կայ մեզի իշխե երեք գադակ մրի 1918-ի հանրապետությունը 3 տարի դիմացավ մինչեւ 1921 1991-ի հանրապետությունը մինչեւ այս եկող տարի 2021-ը 30 տարի գլա եւ նորեն մենք գազես իրավունք չունենք խելացի լալու մենք մեր աբուշության մեջը մենք մեզի ավելի կվնասենք եւ օրը գտեսնես որ ազերիները ավելիով եւ ավելիով իրենց իրավասությունները գստանան գոր քանի որ պայմանակիր այդպես էր որ սովետական միության սահմանները պետք է իդ վերադառնան եւ այդ իրավիճակի մեջ եթե նայես 30 տարիներ այդ սահմանը շատ փոխված է բայց հիմա եւ որ իդ վերադառնան բանի սովետական միության սահմաններին հանգարզակի դեսնես որ շրջաններ հայկական որ էին 30 տարի է գանցին ազերիներու հսկողության դագը այս բոլորը գուկա մեր անբադրաստ լալու կամ մեր հաջոյախոս ասենք ավիրոտ պագաս խոսքերը հաղթելու ենք ասենք ենք անելու բայց խորքի մեջը երկրակունքի ամենասդախոս ասկն ենք երկրակունքի ամենա ստրուկ հոգեբանությամբ ասկն ենք անիչ որ մեզի մեր ծնողները մեզի փոխանցած են որ մենք լավ ենք գարձես իրենց վախն էր որ մենք ճշմարտությունը տեսնենք եւ ահավասիկ այսօր այդ բոլոր ճշմարտությունները մեջտեղ կան եւ եթե ես 30 տարի եկեսեմ որ աշխարհի ամենադքետ ազգն ենք բացահայտ է իհարկե միաժամանակ կսեմ որ աշխարհի ամենախելացի մարդը կարող է հայը լա անհատներ բայց իբր ազգ ամենադքետ ազգն ենք եւ ամենաեսասեր եւ ամենա միանթե մեր կլբանի ինչ դրամ գտնամտնալ այդ մտահոգությունը ավելի կարևոր է քան թե երկիր մգործընծնելը Ուրեմն քու գարձիկով է հիմա ինչ պետք է լա Հայաստան որ մեր երկիրը չի գործընծնե գիտեմ որ ինձ եսիր ասկին մասնու գավոր Նիկոլին հետ է գա ասկին մասնու որ Նիկոլին հետ չէ ես կուզեմ գիտնալ թուն Նիկոլին հետ ես կամ պետք է իջնեն իշխանությանն իմ ջիվերուս է ամենը իմ ջիվերուս է հոգուսա չէ ոչ Նիկոլը ոչ Հագա Նիկոլը ոչ Իմ մտահոգությունը այն է որ մեր ասկի տեսակը պետք է փոխվի մեր ասկի տեսակը եթե չի փոխվի Նիկոլը չի Հիսուս բաբիկն է եթե կա նորեն մենք հայերս մանավանդ հայաստանցի արևելահայերը որ ավելի տքետ են քան թե արևմտահայերը սո ու վուզեն է թող չղանանա կամ չչղանա սա բացահայտ բան է արևելահայերը ովքեր Հայաստանը ցկած են եւ ավդիերգիր կացած են մեջերնին 50% ավելի զարգացած են գենցաղային գրթություն դրամապանությունը բայց Հայաստանի բնակիչների մեծամասնությունը դրամապանություն չունին ուրեմն ոչ թե խնդիրը այն է որ այսօր Նիկոլին հետնես կամ Նիկոլին թեմնես խնդիրը պետք է լա որ ինչպես կգնանք այս հարցեն դուրս ելել քանի որ ոչ Նիկոլը
շիդակ առաջարկ կտնե, ոչ հարգանիգոլի շիդակ առաջարկ կտնե։ Ամեն մեկը բարձրապես իրարու գահանտիմանի որ տուն սխալ կկատարես, բայց ովը մեկը չի եկած եւ չի ասած որ ժողովուրդ մենք այսօր պետք է վերականգնենք եւ շատ ավելի հզոր ձևով պետք է գանի եւ սուդերեն դուրս պետք է ելնենք։ Այսինքն բادرազմի ժամանակ տեսակ Պաշտպանության նախարարության սուդը, Նիկոլին սուդը, զինվորականներու խոսնագի սուդը, սուդեր, բայց խնդիրը այն է որ հայերը դերգած են որ համաշխարհային առաջին բادرազմի ժամանակն է որ լրատվական միջոցները վարյանական չէին հասներ, բայց բացահայտ էր որ օրինակ ադրբեջանական գոմը վարյանական Telegram-ի վրա եւ այլ WhatsApp-ի վրա եւ այլ դեղեր կդարածեր իսկապես ինչ կբադահեր, իսկ հայերը ամոթիով կամ բարձրապես աս ոչխար ժողովուրդ, ես գիտեք միշտ հայերուն ասած եմ որ ոչխար ենք մենք, մեզի ոչխար։ Բայց մենք վարյան առաջ որ շարունակենք, որով գտեսեմ որ կոմենտներուն մեջ շատ մարդիկ իրավունքով նեղացան, երբ որ ասիր հայաստանցիները արևելահայերը ավելի դքեդ են, բայց հայից բացատրել որովհետեւ այո, ես միշտ ասած եմ ասել, նայեցեք կարծեմ դքեդ գա արևելահայի մեջ, արևմտահայի մեջ, ամեն մեջ դքեդը գա, ուրեմն ադիգա բայց հարցը ասիգա է, Հայաստանը եթե գործանվի, արևմտահայերու բաժարով չի գործանվի, արևմտահայ դքեդի բաժարով չի գործանվի, քանի արևմտահայ դքեդը արդեն Հայաստանին դուրս ինքը գործանված վերջացած է։ Նայեցեք, հայերը կսպասեն որ մանրագրգիտ 30 տարվա պատմություն պատմեմ աստեղ։ Ես անցած եմ այդ բոլորը։ 30 տարի միջի պատմեմ, քանի որ արևմտահայը արդեն իր աբուշության պատճառով չի գնար քոյադեվել երկրակունթի ոչ մեկ ուրիշ երկրի ոչ որ ավելի ազատություն ունի։ Բայց Հայաստանի գորուստը, Հայաստանի իրավիճակը պատճառը արևելահայն է, որ ես ամեն ինչ գիտեմ հասկացողության մեջ է։ Հիմա ով ինչ ուզեն թողս է, թող հայոյեն, ինձ հոգսա չէ։ Բայց ուզեմ որ իրեն ով նեղվեցավ, Ստեփանը երկու գոմերուն նույն բանը գսե, մեկը մյուսն ավելի դքետ չէ։ Հարցը ասիգա է, Հայաստանի գորուստը սպիրկահայի հանցանքը դիչելա, Հայաստանի գորուստը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է եւ ընդհանրապես 99.9%-ով արևելահայեր են, որոնք 70 տարի սովետական միության սուդերու գերձիկների եւ իրարու խապելու եւ իրարու գցելու գրթություն ունին 72 տարի թող ինչ ուզեն է թողսեն եթե իրենք միջազգային քրագանություն կհասկանան ջիվերուս է ադիգա եւ որ Հայաստանը գործանվան մեջ է ուրեմն հայաստանցին ինքը որ ես ամեն ինչ գիտեմ հիվանդությունը ունի Նայե բաժարը որ Հայաստանը այսօր գործաման եզրին է եւ եթե գործանվի շատ թյուրին ցևով կրնանք բացատրել որ արևելահայի դքիդություններ եւ եսասիրություններ եւ տրամաբաշխություններ ադիգա ասել չէ որ արևմտահայը նույն տեսակի հիվանդություն ունի բայց արևմտահայի հիվանդությունը ոչ մեկ ցևով Հայաստանի Հանրապետության չի աստի Okay, ուրեմն ամենից հիվանդ ենք միայն թե արևելահայը Հայաստանեն գա։ Հիմա նայ այսօր նոր քիչ առաջ նոր τρի որ եթե կհավատաս որ նոյի ժառանգորդներն ենք մենք, տուն իրավունք չունիս տուն քեզի հայ գոչելու։ Տուն իրավունք չունիս տուն քեզի ասել որ Հայաստան աշխարհ գոյություն ունի, եթե տուն նոյի ժառանգորդն ես։ Բայց նայ այդքան որ աբուշ ենք Սպիրկեն մինչև Հայաստան, եկեղեցին բարդացրում է քեզի ասելով որ այս ավետարանին պիտի հավատաս որ քեզի ավելի օր նսեմացնում է, քեզի միամիտ է դարձնում, քեզի որ Ադրբեջանցին ինքը աժմիական 21-րդ դարու զինամթերք, այսինքն electronics, drones եւ ադեսագի բաներ գտնունի իր ցանցի մեջ, իսկ մենք թեր աղոթելով ենք ուզում գրիվը հաղթենք, քանի որ Աստված մեր կողմն է։ Սա դքիդության բարձրակույն չափանիշներից մեկն է, ըլլա Սպիրկի մեջ, ըլլա Հայաստանի մեջ։ Բայց նորեն մենք անգամ եւս ասեմ, Հայաստանը եթե գործանվի նպաստը, այսինքն իրավունքը ոչ թե արևմտահային է, արևելահային է։ Եթե Հայաստանը աս ամեն ինչեն դուրս գա, Սպիրկահայը ջիվերս թողուդե թողսելով որ մենք բամը գդարեցինք։ Ոչ, Հայաստանի ժողովուրդն է որ պիտի, եթե այս իրավիճակեն դուրս բերե։ Բայց Հայաստանի ժողովուրդը այդ իրավիճակեն դուրս բերելու համար պիտի գործընծնե իր 72 տարվա եսասիրությունը 72 տարվա տրամաբաշխությունը, 72 տարվա իրարու խապելու դաղանթը, որ
բացահայտորեն։ Եթե հիմա մարդիկ ասեն որ բայց ամենը այդպես չեն, այո, ամենը այդպես չեն, բայց եթե մեծամասնությունը այդպես են եւ երկրի իրավիճակը այսպես վիճակի մեջ կա։ Ինչը ասել է 3 օրվա սուքի օր, եւ որ երկիրը դարձեն ինքը գործանման եզրին է։ Դեսակ աս բզդիկ մտածելակերպերը կա 3 օրվա սուքի օր հարկանքի այդ բոլոր մարդիկը որ մերան ինչ օգուտ ունի բարձրապես այրացվի մխիթարանք իրարու խապելու մենք ամեն մեկ վարդյան պետք է ավելի աշխատենք որ կարողանանք Հայաստանը առաջ տանի որ կարողանանք ցերպասատվենք այդ բոլոր հիմա հաջորդ դարվա ընթացքին կտեսնենք որ Հայաստանը ինչպես սովետական միության ժամանակ Ռուսաստանի սովետական միության անդամ էր այս բարակային հաջորդ տարվա ընթացքին եթե ասանք շարունակվի Ռուսաստանի Թաշինքի մարզերից մեկը գլա եւ մի գարավարիչ մգուկա եւ գիշխե մեր բոլորին եւ մենք ամենից կուրախանանք այդ ժամանակ Okay, եւ ես կուզեմ գիտնալ հիմա այս իշխանությամբ տակ գիտեմ որ ինձ իսիր որ Նիկոլ լա կամ ով որ լա եթե մարտիկը չի փոխվին Հայաստանը չի փոխվիր բայց քու գարձիկով է Հայաստանը գրնա նորմալ յետ սովորությունը վերաթարնալ եթե Նիկոլի պես մեկը գա որ ասկին գեսի իրեն չեն ուզեր եւ մյուս ասկին գեսի իրեն գուզեն կամ չեմ գիտեր ինչ է չէ Հայաստանը չի վերաթարնալ Քու գարձիկով բեկե իջնե իշխանութենեն ադիգա գուզեմ այո կամ ոչ Ոչ մի դարբերություն միջին է, քանի որ Հայաստանը անցյալին լավ չէ եղած։ Մենք սպյուրքեն գնայինք Հայաստանը Երևանի սրճարաններով, Երևանի ակումբներով, բայց Հայաստանը 30 տարի է երկրագնդի 5-րդ դասակարգի երկիր է։ Նիկոլը իջավ, չիջավ դարբեր։ Հիմա քեզի բամը բացատրեմ։ Աշխարհի ո՞ե մեկ ընկերությունները զարգացած ընկերություն մեջը, եւ որ դնորենը, եթե սխալ մը բադահի Եվ դնորենն է ենթակա այդ բոլորին, դնորենը կհրաժարի։ Հիմա Նիկոլը այս ամեն ինչի մեջ որ ժողովրդին խաբեց, պետք է հրաժարի։ Եթե այդ հարցումը գուզես ինձ մե, ոչ թե քանի որ Նիկոլը կարող է կամ Նիկոլը կարող չէ, այլ ինքը եթե ժողովրդին խաբեց, ժողովրդին ոչխարի, Ստեփան Պարտամյանը միշտ կսե որ հայերը ոչխար են, չէ՞։ Այսօր Հայաստանի կառավարությունը ժողովրդին ոչխարի դեր դրավ։ Երկրորդ օրեն արդեն գիտեն որ բادرազմը գործընթացած են։ Երրորդ օրեն գիտեն որ մենք կարողություն չունենք, քանի որ մենք 30 տարի իրարու խապած ենք, չէ՞։ Ուրեմն ինչ շարունակեց բادرազմը քու գարձիկով եթե գիտե որ բادرեր որով ես համաձայն եմ հետդ բայց Հայաստանցի հիվանդությունը գա սուտ խոսի մարդը կհավատա քեզի Ատկան հետամանած ժողովուրդեն որ իրենք կգարձեն որ սուտ խոսեցին մեկը պիտի չի իմանա հավասիկ 44 օր հետո մոտ 8000 երդասարտի կյանքեն հետո փաստացա որ սդախոսի մեկն է ինքը եւ իր բոլոր կառավարության ղեկավարությունը հիմա հարցանիկա չէ որ կառավարությունը փոխվի Նիկոլը փոխվի եկողը նույնչափ աբուշ եւ նույնչափ հիմար մարդիկ են քանի որ իրենց կենցաղի մեջը իրենց ամենաառաջին բանը սուտ խոսիլն է մարդու խապելն է Հայաստանի Հանրապետություն չի ասիգա սուտախոսներու հանրապետություն է Եվ եթե մինչև որ հոչ չիկաս չաբրից աստեղ այդ բոլորը չես տեսներ Թումփուկի ցայնը հերույեն շատ հաճելի գուկա Շատ հաճելի է Ամերիկայի մեջ նստել Հայաստան աշխարհ եւ մենք պիտի հաղթենք եւ պիտի բայց որ կաս կտեսնես որ Հայաստանի փանագը մենք հբարդ ենք մեր փանագով չէ սեպտեմբեր 21-ին դողանց կգլա Հայաստանի փանագը չմասնակցեցավ ասկրիվներուն քանի համացայնություն կար ուրեմն թող Գենային եւ ասեն որ մենք Լևոն Տեր-Պետրոսյանի օրերի համացայնությունը պիտի կործացրենք բայց մեկ դարբերությամբ Լևոն Տեր-Պետրոսյանի օրերուն մենք հաղթեցինք պատերազմը բայց 30 տարի է մենք բարձված ենք պատերազմով քանի որ եթե մենք չապահովեցինք 30 տարվա մեջ ավելի ուժ եղանանք հզորանանք բացի ամեն մարդ իր քլբանի մասին մոնեցավ հես որ գսեմ ծեր դրամով այդ ամենամեծ գադակն է որ ես կնեմ հայի դեսագին այսօր Հայաստանի մեջ միլիարդերեր կան բոլորը ծեր դրամով հարստացած են իսկ սպիրկի մեջ նույն դեսագի ավանակներ կան սպիրկի ղեկավարությունն է հանցավոր քանի որ սպիրկի ղեկավարությունը տաշնակ հնչակ ռանդավար բարեգործական էջմիածական թեմ անտիլիասական թեմ բոլոր գազագերություններ օլիգարխներու ցերկն են սպիրկի մեջ քանի իրենք իրենց աթորեն կվախտնան բայց մեկ դարբերություն կա իրենց սխալը ո՞ե մեկ ցևով
Հայաստան չի գործընծներ բայց այստեղի ղեկավարության ասե գազագերբություն կոյություններ չունին գուսակցություններ եւ այլն իրենց սխալները Հայաստանը գտնա վերացնել եւ մենք այդ եզրին ենք հիմա մեր բամության մեջ թավաջանությունը մեր ճակատին բադիվը եղած է հայը իր եսը առաջ տանելու համար ամեն մարդու գծած է գծողների հարաբերությունը Հայաստանի հարաբերությունը ինչ կարող ենք անել փոխելու համար հստակ ծևեր կան պետք է Սփյուռքահայը եւ որ Հայաստան գուքա ոչ թե մեղքանը Հայաստանցու վրա այլ էսե որ եղբայր թուն չես գիտեր թուն չես կնար ասինչ բաշտոնի վրա լա թուն բարձրապես հոնես քանի որ մորակրոջը թորակրոջը դղան կամ նիկոլի շրջանակը ասին որ թուն հոտ պիտելաս բայց թուն ինչ գիտես առողջապահությունին թուն ինչ գիտես երթևեկի հարցերով թուն ինչ գիտես հստակ մասնակիտական երկիր առաջ տանելու համար փամնա չես գիտեր մենք 30 տարի չենք պատրաստած մասնակիցներ որ երեկվա Երևանի խցանումը որ գար քանի որ երեքսագանություն չի գար օրվա ընթացքին հայի դեսագը այդպեսին էր որ նայեցեք քաղաքագիր ժողովուրդը կսպասի աչ կողմի ինքնաշարժը առաջ կանցնի հետո թուն կանցնի իսկ այստեղ գետրոնը այսինքն այդ խաչմերուգի գետրոնը ամեն ուղղությամբ ինքնաշարժ գար եւ իրենք չեն գիտեր ինչպես պետք է մեջեն դուրս ելնեն իսկ ոստիկանությունը այսինքն Երևանի մեջ միշտ հաջախագի կբադայի որ երեքսագանություն գերտա եւ ճանապարհները խցանուն կսկսին այսինքն լույսերը եւ որ չգան քանի որ հայը ուղեղը չոպտա գործեր եւ ինքը իր եսը ունի իր ինքնաշարժը ավելի սողնոց է քան թե միսին ինքը առաջ պետք է երթա ուրեմն ոստիկանությունը այսինքն traffic control հասկացողությունը մաքուր հայերեն ճանապարհային ոստիկանությունը պետք է 30 տարվա մեջ արդեն հատուկ ձևավորում են հենց որ երեքսագանությունը գերտա ոյ մեկ շրջանի 50 ոստիգան, ճանապարհային ոստիգան, պետք է խաչմերուկներուն գենան եւ ուղղություն տան։ Չգար։ Միայն թե ֆրանսիական հրաբարագին ադե քանի որ 3 հատ ճանապարհային ոստիկանության ինքնաշարժներ կլա միշտ, նրանք ադերի ճանապարհը ուղղություն գտային, բայց մի 50 մետր վերև Մոսկովյան եւ Մաշտոց մեջ մտածեին։ Ուրեմն սա ոչ թե արևելահայի եւ արևմտահայի խնդիրն է, այլ Հայաստանցու դկիդության խնդիրն է։ Քանի որ Ուրեմն ինչ է ջարը like ասե հիմա նոր ասեցի 30 տարվա մեջ որ ամեն անգամ երեքսագանությունը գերտար, առաջին անգամ մարչերը լար, երկրորդ անգամ մարչերը լար, բայց երրորդ անգամ ճանապարհային ոստիկանությունը գիտե։ Եվ որ երեքսագանությունը երթա, Եկվարյանի մեջ, քանի որ Երևանը շատ փոքր տեղ է, Եկվարյանի մեջ 50 ճանապարհային ոստիգան գահասնին ադվայրը որ երեքսագանություն չի գա եւ այդտեղ ուղղություն գտան ճանապարհին բայց խնդիրը ասե ոյ մեգուն ջիվերուն չէ ինչ կլա իր եսն է կարևորը ճանապարհային ոստիգանն է իրեն համար կարևոր չէ այդտեղ ինչ կլա ասկի համար զոհվիլը այսինքն թշնամին թեմ գրվիլը սրբություն չէ Այս բարակային էշություն է, քանի որ գիտես թշնամին իր զինամթերքով եւ թումյան կլաշինկովով գերտած որ էշություն է, մանիմացիալ ամմահություն չէ, մանիմացիալ ավանագություն է, բայց ճանապարհը եւ որ խցանումը էլեկտրականություն երթալին բաժարով է, ճանապարհային ոստիկանությունը եւ իր ղեկավարությունը պետք է դրսեւորե, որ վարյանական 20-30 անկոր ոստիկաններ են ամեն նստած բամչաններ որ Գարավարության ոյ մեկ կրասենյակ երթասն է 20-30 մարդ նստած է ոչ մի պաշտոն չուներ միայն թե նստած են ադել Սփյուռքի նախապանին հասնագետարի կրասենյակը 40 հոգի կա ադել որ ոյ մեկը կորզմը չներ բայց պետք է ադել նստին որ ասեմ որ այս գարավարական կրասենյակի մեջ մարդիկ կան գաշխան իրենց քնա հարցուր ինչ կնես ինքնա չգիտեր ինչ կնե ուրեմն լուծումը նոր դվի 25 ոստիգան վարյանական Երևանի քաղաքապետարանի ճանապարհային ոստիկանության բաժանում են պետք է հասնի այդ խաչմերուկը ուղդեր էլեկտրականություն գդրված է 4 հոգի ամեն մեկ խաչմերուկի քանի որ դարածքը մեծ է ասա 3 բադայեցավ եւ անցյալ դարիա որ հոսեի բադայեցավ արչի դարիա որ հոսեի բադայեցավ բայց սխալները ընդունիլ հոս Հայաստանի մեջ այդ հասկացողությունը չկա Ամերիկայի Կանադայի մեջ ոյ մեկ փամը որ բադայի վարյանական օրենք կփոխվի
Վարյանական սխալը գտնվի եւ ինչ է սխալի պատճառը եւ ադոր առաջ գանեն։ Հոց չի գանանք բան։ Քանի որ մենք սուրբ երկիր ենք եւ սխալներ գոյություն չունին աստեղ։ Մեկը կհարցնեք որ հարցումներում մեջ կհարցնեք որ շատ ավոր գարձիկներ ունիս եւ շատ ավոր բաներ գսես թուն հետ մտածեր ես politics-ի մեջ մտնալ։ Երբեք ոչ։ Քանի քաղաքականությունը մանավանդ հայ ազգի մեջ, քաղաքականությունը ընդհանրապես բորնիգություն է։ Հայ ազգի մեջը ավելի 3 անգամով գավ 5 անգամով բորնիգություն է։ Քանի որ մենք հայերս իրարու հանդեպ նախանց ունենք։ Մենք հայերս իրարու հանդեպ գերձավորություններ ունենք։ Ես չեմ ուզել այդ իրավիճակի մեջ գնալ։ Իմ բայկարս մշակույթ է։ Իմ բայկարս նա ինչ որ հիմա բացատրեցի, վստահ եմ որ մեկը գա մտիկ կնեգոր, բայց քանի որ իր եսը գա, չի ներկայացնել։ Հիմա եթե ես ելնեմ ճանապարհային ոստիկանության եւ տամ այս առաջարկը դամ վրաս կխնդան։ Գիտես ինչու, քանի հայաստանցին կգարձե որ ինքը աշխարհի ամենախելացին է։ Իսկ սպիրկահայը Թուք Ամերիկայի ինչ ունեք որ մենք նամուս ունենք աստեղ եւ գտեսնես որ նամուս հասկացողությունը գոյություն չէ թրքերեն բարմը կորզածեցի այստեղ այս բարակային քանի որ հայերը ավելի լավ թրքերեն կհասկանան քան թե բադիվ բարը կնա հիմա այս առաջարկը որ ես հիմա գրի այսօր արդյոք փող բացվի ես երթամ Երևանի ճանապարհային ոստիկանության ամենաբարձր քննադատին հանդիպիմ եւ ասեմ որ սիրելիս Գիտես, թուն ջոգատ մստեղծե, ամեն անգամ որ երեքտականությունը գդրվի, ուղարկեմ արտադեր։ Վրաս կխնդա։ Բացի եթե ես իրեն մոդենամ եւ ասեմ որ ահա վասի քեզի $10,000 քո սեփական հաշիվի մեջը եւ ես երթուն աղբերներ բիդելանք եւ ես քեզի ուղղություն բիդամ իմ անունս մի հիշեր թուն քո գոմից դելիրարիգա գդարը եւ նա ինչպես քեզի գահարկեն ավելի Թրամով բորնիգությունը հայ ազգի ամենամեծ բադիվն է Թրամով ամեն ինչ կնասն է Ուրեմն եթե կգարձես Եթե ամբողջ Հայաստանի քաղաքացիները այդանք մտածում են ումով են քու գարտիկով ուրեմն ինչպես որ դու խոսես որ չի գա հույս չի գա չէ բացի չի գա եւ հույս չի գա Հայաստանի համար քու գարտիկով հույս կա ես անցյալ անգամին քեզ ասի եւ որ արիթը դան նոր երդասարտությունը նոր գրթության չափանիշներով ասկասիրությամբ եւ ոչ թե եսասիրությամբ Հայաստանի մեջ ամեն ինչը հիմնված է եսի վրա, եսասիրության։ Հիմա նոր երդասարտությունը որ գել է, եթե ոչ թե հիմա գնե ճշտոնը, բայց իրենց մանկությունեն գրթություն դաս, ասկասիրության, նվիրումի քաղաքարի եւ խոչի տոտներ չտնես իր առաջ 25 տարի հետո հույս կլա, բայց ասեվով որ կշարունակվի հույս չի գա։ Նայեցեք ես Հայաստան հաստատվեցա որ ես իմ աչքովս տեսնեմ, լսեմ, ես գիտեմ աս բոլորը Բայց ամեն անգամ որ քեզի օրինակ տամ, պետք է հոս աբրազել լամ։ Ես գլանդելի մեջ գնամ ասպաները ասեմ քեզի, քանի որ հայը նույն այդ քրիստոնյա հավատքի մեջ հութայի գերբարն է, հայը նույն հութան է, մինչև որ չտեսնե, չսկա չընդունիր։ Հոս երեկվա բադահածը ամենաբարձն է, գապ չունի Նիգոլի հետ, գապ չունի ազերիներու հետ, գապ չունի սահմանի փոփոխության հետ, այլ գապ ունի մարդկանց մտածելակերպի հետ։ Սա է խնդիրը մենք Բայց շատ փոփոխություն կա արդեն նոր ջահիլները երդասարտները արդեն կտեսնես շատ ուրիշ տեսակ գմդածան քան թե իրենց ծնողները արիթ չի դրվիր երդասարտության արիթ չի դրվիր նույնիսկ Նիգոլի հեղափոխությունն հետո երդասարտություն եկավ չէ բայց ամենը ոչ գրթված հայո ամենը համալսարանավարտ եւ այլն բայց ոչ գրթված, իրենց կորձերու մեջ գրթված, փորձառություն ունեցող մարդիկ են։ Նրանց պետք է նախորոք իրավասություն դրվեր, բայց նախկին սիստեմը նույն իրավիճակն էր, չէ։ Սերժի ժամանակ նույնն էր, ԽԶԲ հասկացողությունն էր։ Մեկը որ ինքը չի հասկնար երթևեկի ճանապարհության հարցերից, երթևեկի ճանապարհության պաշտոնյա գլա, բայց քանի որ ես չեմ հասկնար երթևեկի հասկացողությունը, բայց մեկ տարբերություն ունի Ես դրամապանություն ունիմ, սպիրկահայի 51% դրամապանություն ունի, 49% դրամապանություն չունի, Հայաստանցու 51% դրամապանություն չունի, 49% դրամապանություն ունի, բայց մեծամասնությունը 51-ն է եւ արիթ չի դրվիր։ Սա գենցաղի ամենաբարձ բանն է։ Ես երեկվա օրինակը որ գուտամ որ երկրի կառավարության իրավիճակն է։
Սա արիթի եփ պիտրվի։ Եվ որ երկիրը վերանա, եւ օդարը կա, իշխե, եւ օդարը ասի, օքեյ, դուք կուզեք որ դուրսեմ մարդ բերեք որ ձեր երկիր առաջ տանի, եւ որ օդարը ասե, Հայաստանի քաղաքացին ոչ խարի նման գեդեվի ռուս բաբիգին, որ պիտի կա եւ իլիսե որ այլևս դուք մեր ենթականերն եք եւ մենք այսպես պիտի գադարենք։ Բայց ինքը ինքնուրույն ելլե եւ գադարի այդ բոլորը պատրաստ չէ։ Ուրեմն թունք ու կարծիքով է ուրիշ երկիրներ պիտի կա մեզ պիտի իշխե, եթե ասանք շարունակենք։ Իհարկե, ոչ թե պիտի կա, արդեն եկած է։ Վաղը միսորը մի զարմանար Հայաստանի քաղաքական բոլոր գրասենյակներում մեջը Նիկոլ Փաշինյանի նկարին կովը Պուտին բաբիգին նկարը հլա։ Եվ ռուսական գարավարիչ մկա Նիկոլը լա իր խաղալիքը ձունգին նստած մադիգն է իրեն, ինչպես որ Պուտինը հրավ իրեն, եւ ասի որ այսպես պիտնեք, եւ նայ այդ ժամանակ մենք ինչպես կփարկավաճենք։ Քանի որ 30 տարի է այս բաները չեր պատահած եւ հիմա է այս վերջին քանի որ 30 նե հանցանքը սպիրկահային է այս բարակային քանի 30 տարի սպիրկահայը ծածկեց որ ինքը կարողանա Լևոնին հետ նկարվի Քոչարյանին հետ նկարվի Սևջին հետ նկարվի եւ հետո նկարվի Նիկոլին հետ բայց այդ 30 տարվա ընթացքին այս տեսակի ստորացնել հայ ասկին ոչ մեկը չէր փորձած հիմա նայեցեք մենք հայերս երկրակունթի ոչ մեկ արժեք չունեցող ասկ ունենք գրիվը Իրանի հանդեպ է Իսրայել, Իրան, Թուրքիա, Իրան եւ Պուտինը իր զորքը պետք է բերեր հասցնել մոդագա Իրանին, քանի որ իր եղբայրն է Իրանը։ Միաժամանակ Ադրբեջանցին եւ Թուրքը գուզեն Իրանի հյուսիսը գրավել, քանի որ իրենք ադեղեն եկած են։ Ադրբեջանցիները Իրանի հյուսիսի ադրբեջանական շրջանի մարտիկն են եւ մենք հայերս ենք որ հայ մելիքներն են որ իրենց բերինք եւ Ադրբեջան հասկացողությունը դրամատրվեցան իրենց սա բամուչան մեջ մենք չենք գրել քանի որ մենք աշխարհի ամենախելացիներն ենք վաղը միսոր հայոց բամուչությունը հայերու գոմեն գրված աս Արցախի բادرազմին գիտես ինչ առասպելներ բիդելա որ հայերը ինչ մեծ հաղթանակ կատարեցին բայց բարեփոխտաբար քանի որ հիմա նայ ես Երևան, Թուն, Կանադա եւ մեզի միացած են աշխարհի 4 կողմեն մարտիկներ եւ աս ինտերնետ համացանցը վարիգանական բատկերը դալիս է ամեն ինչին 40 օր դեվեց որ հայերը ասեցին հաղթելու ենք միաժամանակ Telegram-ի վրա ազերիները ցույց էին տալիս ինչպես իրենց դրոնները հայկական թիրքերը գոչնչացնեին գոր եւ Թուն չես ուզեր ընդունել այդ մեկը իբր հայ Ես ամեջան ինչ ընդունեցի այդ մեկը, բայց վերջավորության եւ որ արդեն ստորակցությունը եղավ եւ արդեն հողերը հանձնվեցան, վարգյանը կգնաս կսես որ ես որ կգարձեի որ այդպեսի պետք չէ լար ես ախապեցա այս բոլորի մեջը։ Քանի որ սերը թեպի հայրենիք, սերը թեպի այս հողը եւ ոչ թե ժողովուրդը, ոչ թե ղեկավարությունը, քեզի կբարդացրե որ թունա խապվիս։ Հիմա եթե մենք թե Սպիրկ եւ թե Հայաստան վճռագամ Թանագի նման չգդրենք մեր անցյալի այդ խապուսիկ տվյալները, խապեյությունը, սդախոսությունը մենք առաջ չենք գնար երթալ։ Այս բարակային Սպիրկը վիդեսե որ մենք, բայց Սպիրկի մեջ նա ղեկավարությունը դքետներով հավաքածու է, անոր Տրամ ունի ղեկավար է, գախումչուն ինքը ղեկավար է գանը, ուստի պիտի չի գնամ բարդացրել, բայց եթե Սպիրկի մեջ նա հեղափոխությունը լա, որ մտածելակերպը փոխվի եւ նրանք բարդացրեն Հայաստանին ասելով որ եթե ուզում եք մենք ցեզի օգտակար լինենք պիտի ենթակա լակ այս բոլոր դվյալներին եւ պետք է աչքերնի մեջը մտցնեն հիմա նայեցեք ես ասեցի չէ Հայաստանի կառավարությունը մաքուր հայերենով ասեմ անգարող իսկ աղդոտ հայերենով incompetent government է ասենք հիմա հարթիկ կհասկանան եթե ադիգա չիկաս եւ չասես Ոչ թե ասես հիմա զինվորներուն օգտագործելանք, չեմ գիտեր մեկը կորձողություն գուզերեն։ Եղձավորություն։ Հա, աս ընդանիքը նյութականի պետքությունի հասնեն իրեն։ Սրանք նույնչափ հանցանք են այսօրվա պայմաններով, որչափ Հայաստանի կառավարությունը, Նիկոլը, Սերժիկը, Ռոբերտը կամ Լևոնը, որ խափած են ժողովրդին։ Մենք կարելի է որ այս վարյանին այդ զինվորին $300 չի դանք եւ վրան չի խնդանք
եւ ինքն ընդունի որ $300 քանի իր ամսականը $100 է իրեն 3 ամսվա գումար է ադիգա եւ հետո մենք հբար դրանք որ մենք երկիր ունենք որ աշխարհի նման մեջ այդ երկրի նման չի գա իհարկե չի գա այսօր Հնդկաստանի մեջ մարդիկ քիչ ավելի լավ գաբրին քան թե Հայաստանի մեջ բայց Շլա որ մեգումը էս ուրիշ մեկը չի գայմա ես եւ դու խոսենք կոր իրարու հետ ուրիշը մեզի մնիկ չնե որ չսես որ Հայաստանի մեջ մարդուն օրականը $1.5 է Հայաստանի ժողովրդի աշխատողներու մեծամասնություն օրականի $1.5 է մենք Ուրեմն Նիկոլը եկավ չեկավ ադեգա չի փոխվեցավ ուրեմն ասվեշին 2.5 տարվա մեջը որովհետեւ մարդիկ կսեին որ ամեն ինչ փոխվեր է ավելի կորց կա դրամատուրգությունը ավելի լավացեր է corruption չի գա այլևս Այս ամեն բաները երբ կբացատրենք որ սդախոսություն է, այո, գարելի բզիկ բաներ մգա փոխվեր է։ Այո, թերը բզիկ բաներ կա փոխ։ Ես երեք դղայմը ջամփան դեսա գկալի որ ասի իմ առավելությունս Հայաստանը լավը մարդկանց հետ շփվելը եւ դեղեցություն առնելը, քան թե գլանդելի մեջ են բորալ խոսիլն է։ Դղանսա որ ես իմ խանութս որ աշխատցնեի հեղափոխությունն հետո ասավ հարգայինը եկավ ավելի դուրք թրավ իմ խանութից վրան Այսինքն եթե առաջ չեմ կերել ճապանիշի համար չեմ ինչ որևէ նրանց ավելի էր Աբրանքները հեսա որ արժանի գարնեինք ավելի սղծավ so ոչ մի բան դարբերություն չրավ արևդուրի մեջը բացի մարդիկ նստան ադեր հետո corruption հասկացողությունը այսինքն մարդիկ որ նյութականով մեկը մյուսին գիշխե Ինչ է դարբերությունը մի քանի մեծերուն բռնես բայց նույն այդ մեծերու ենթականները կշարունակեն ոչ չէ իրենց մենաշնորհումը մենադիրությունը գարավարական պաշտոնյային մինչև ամենաբարձ հարուստը Հայաստանի մեջ իր գերզավորություններով առաջ կերտագոր բարձ ժողովրդին արիտ կդրվի որ քիչ ավելի շատ կդրվի որ բայց ադիգա երգիր չի առաջ դիմացներ այո Adică anță garași mana քիչ բայց not enough for փոփոխությունը լա Վաղը անցանկամինա քեզի վաղը ես կնամ ոյ մեկ խանութ բանալ աստեղ 20 հատ բաշտոնյա տնել ամեն մեկուն ամիս $150 դալ եթե ես արև դրական եմ օրինակի համար նույն կորզը ես Հայաստանին դուրս եթե նեմնե պետք է 5-10 անգամ ավելի բան վճարեմ բաշտոնյային ոս $150 Երդասարտուհին կամ $250 երդասարտուհին օրական 15, 14, 12 ժամ դարձնեմ իմ ստրուգս եւ ես ուրախանամ եւ ասեմ որ գիտեք ես Հայաստանի օգտակար կլամ որ Սա է Բայց համը գուզեմ որ address-նել որովհետեւ գտեսեմ որ կոմենտներում մեջը քան թե որ մեդիգնեն ինչ որ դուք կսեք կոր գախվեր են հաղթելու ենք բարին հետ որովհետեւ ասիր որ մեզի սուտ խապեցին այդ բարով Guys, մեզի սուտ խապեցին այդ բարով եւ եթե հիմա գնե մինչեւ հիմա չեք գիտեր որ առաջին 3 օրեն 3 օր հետո արդեն գիտենք որ գբարդվին կոր եւ թեր 40 օր շարունակեցինք հաղթելու ենք ասել այո հաղթելու ենք ասելը սխալ բան չէ եթե իրավ կհաղթենք կոր բայց ամեն մարդ շատ լավ գիտեր որ չենք հաղթեր կոր բայց մենք աբուշի վես իրենց մտիգրինք եւ վստահություն ունեինք ուրեմն հաղթելու ենք ասելը սխալ չէ բայց սխալը երբ որ սդախոսություն է Ներողություն գնաշանակել Նա այդ հաղթելու ուսողները մեծամասնությունը սպիրկի դարածքին են Սպիրկի դարածքի մարդիկն են որ ասում են հաղթելու են քանի որ իրենք նույն եթե ես կսեմ հայաստանցին ոչխարի դեղ ծրված է սպիրկի հայությունը քարնուկի դեղ է քանի որ ավելի փոքր է ավելի թեր բզդիգ է ոչխարը ոչա որ ավուշ կլա ոչա դարիկը գարնի գանցաթանա որ սխալ բաները վազ է սպիրկի հայությունը ավելի խաղված է եւ լոզունգներով կգարձե որ պետք է առաջ երթա հիմա գլանդելի մեջ ամեն օր ժամի 5-ին 6-ին ցույց կգադարեն գոր եւ գսեն որ նիգոլ հերացիր ինչ առավելություն ադոր չեմ կանադայի մեջ սկսա գադի գանելու Ոչ որովհետև օդը չի բաժարն է օդը շատ վաղ է հա կանադայից 84 degrees էր այսօր հոսա -20 հա բայց հարցը ասիգա է սպիրկի մեջ նստած մեծ լոզունգներով կխոսին մարդիկ այն մի մոնալ որ նա ես սպիրկի մեջ նոր մեկ երկու շաբաթ առաջ է ես ագուզեմ Նիկոլա հերանա ադիգա իմ սկացումներս են եւ գարձեմ ադիգա ամեն մարդ գիտե բայց մենք սպիրկի մեջ ասելով Նիկոլ հերացիր այո գրնանք we can raise awareness բայց ինչպես գրնանք awareness for what գլանդելի ջամփաները բորալով ամերիկայի կառավարությունը պիտի չի կա եւ նիկոլինսը որ հերացիր
Այրած սրդեմ խիթրանք է։ Կանադայի չեմ կեր Տորոնտոյի մեջ չեմ կեր ինչի մեջ բորալով ժողովրդին աչերդեսելով ոչ մի աստեցություն չներ։ Աբրիկը եւ փաստը աբրիկը 24-ի ցույցերն են։ Հավասիկ 60 տարի է ամեն տարի եւ ավելի շատ, քանի ոչխարներուն քանակը կշատնա որ երկիրներում մեջը ցույցեր կկատարվին, բայց նպաստի ինչ է։ Ինչ որ դիտելա այստեղ դիտելա, բայց այստեղ լալու համար մտածելակերպ պետք է փոխվի։ Մենք նորեն հիմա մարդիկ գիչրանանան, մենք եւ որ գտածվենք հավատալ Հիսուս Քրիստոսին եւ կհավատանք մեր ուժին վրա, կնա դերս փոփոխություն բերել։ Բայց ինչեւ այն adem որ մենք նոյի դաբանից ելած նոյին թորնիգին հայք նահաբեդը մեր առաջինն էր, այսինքն նոյը եթե ու դերեմ որ եկած էր հայք նահաբեդը իր զավակն է, մենք հայեր չենք։ Armenian Highlands, Հայաստան բարձրավանդակ, հայկական բարձրավանդակ հասկացողությունը, որ երկրակունթի մարդկության գիտելիքներու գետրոնը եղած է, այսօր ադիգա գխլեն, որ մեզի դարձնեն ոչնչություն, քանի որ երկրակունթի վրա ավելի մեծ հիմա ուժեր կան, եւ մենք մինչեւ այնանին, որ մենք կհավատանք, որ օրի մեկը պիտի մեռնենք եւ հավիտենական կյանքի մեջը Աստծոկովը այփենքին տա պիտի լսենք, էշ մեզանից պիտանեն մեր բոլոր իրավունքները։ Մենք ազերիներուն ոչխար կգոչենք, եւ նույնիսկ կադակներ ունենք իրենց վրա, բայց բացահայտ եղավ, որ Ստեփան Պարտամեն 30 տարի է որ գսե որ հայերը ոչխար են եւ մարդիկ ինձի ինչ տեսակի հայոյանքներ եւ բաներ դվին, հավասիկ փաստը այսօր է, բայց ադիգայա պիտի չի ներկայացնենք։ Մեր բամության մեջ պիտի չի գրվի, որ հայերը ոչխար էին եւ ազերիները հանկիստորեն Շուշին իրենց դրինք, չեմ կե հանկիստորեն 7 շրջան 5 շրջաններեն So հիմա այսիր Շուշին իրենց դվինք թուն քու կարծիքով Շուշին իրենց դվինք չնե Իհարկե մենք դվինք ոչ որ իրենց հաղթեցին Շուշին Չէ բայց ինչ է օգուտ հաղթեցին կամ բարդվանք կամ դվինք կամ արինք ոչ մի դարբերություն չներ մտածելակերպը պետք է փոխվի մենք այսօր եւ որ 30 տարի է Հայաստանի պաշտպանության նախարարությունը ջիվերս կերած է փամնաչերած եւ որ Հայաստանի փանագը սուդերով սուդ է ես չեմ հասկանում որ ինչու մինչեւ հիմա քնթաբեդներ թադարանի արջև չեն կարվոր հզոր կառավարությունը գտարի եւ որ քնթաբեդներ որոշ քնթաբեդներ եւ բարձրակուն ասիջանի ղեկավարներ գլքեն իրենց պաշտպանության թիրքերը ինչու չեն պատժվիր գոր հայեն մեղքեն երեխա ունեն գնիգունի երեխա ունի մեղքը չեն տավասի դուրը սա է մեր ազգին էշությունը հստակ բացմություններ կա հստակ քրարումներ կան թե ինչպես հրահանգներ դրված է եւ մարդիկ չեն գդարած իսկ մյուս կողմեն հրահանգ դրված է Հայաստանի բանակին որ չիմաստնացին քանի որ Լենին բաբիգի ժառանգը Պուտին բաբիգը եւ Լենին բաբիգի ժառանգոտ Հայաստանի ժողովուրդը համաձայնության մեջ եղած են հիմա եւ ժողովուրդը սի մարդու են բայց մենք չէ բայց դուք Նիկոլին ընդրեցիք չէ դուք թելիկ Նիկոլին ադել եւ Նիկոլը որ ինքը ասա որ ժողովուրդ առանց ծեր որոշումին ես ոչ մի քայլ չեմ առնել եւ հիմա այս նույն ժողովուրդը չսեր որ իրեն որ դու մեզի բամսի ուրիշ բամը գդարեցի չեն ասել քանի որ ոչխարի եւ ես միշտ կսեմ չէ Լենին բաբիգի թորնիկները եւ Թալատ Փաշայի թորնիկները սփյուռքահայերը Թալատ Փաշայի թորնիկներն են ինքնավստահություն չունին Հայաստանի ժողովուրդն Լենին բաբիգի թորնիկներն են ինքնավստահություն չունին շատ ճշմարտություն է որովհետեւ այդ նույն մարդիկը որ ցույցեր գդարեցին որ նախկիններուն դուրս հանեն եւ Նիկոլին ընդրեն այդ նույն մարդիկները այսօր թեմ են որ ցույցեր գլագոր Նիկոլին թեմ որովհետեւ երբ որ ուզեն դեմոկրատին գտնեն եւ երբ որ չեն ուզեր դեմոկրատին չեն ընդունել ուրեմն այս վարյանից դեմոկրատիկ քաղաք այլևս չեն ուզեր գոր եւ նույն բանը կտեսնեմ որ կոմենտներում մեջը եթե Նիկոլը չէ հավա ով կարծես թե միայն Նիկոլեն զատ մեկը չի գա լման Հայաստանի մեջ ու կարծիքով ուրիշ մեկը գրնա արնել Նիկոլին դեղը չեն Աստված բաբան է չէ նույն ով որական է Նիկոլին դեղը նույն էշը բիդելա ինչպես Նիկոլան է այսինքն մեկը վրան նստած է Ոտքերը ասանգիրը ստամոքսին բռնած բիդելա, էշեկիլես ինցին վրան ինչպես կնստին եւ գքշեն, ոտքերով ասանք կզարնեն ստամոքսին։ Մինչև այնալեն որ այս երկրի մեջ մտածելակերպի մշակութային հեղափոխություն գոյություն չունենա,
ով որական է, ոչ մի բան պիտի չի փոխի։ Քանի որ մենք դգար ենք, որ Ռուսաստանը մեր գլխին գեցած է, եւ ոչ մեկը մեզի օգտակար չի լա, քանի որ մենք ոչ մեկ արավելություն չունենք երկրակունթի վրա։ Հայ ժողովուրդը միայն թե ինքն է, որ ինքը սիրած է եւ ասած է, որ մենք ենք, բայց այսօր երկրակունթի 7.7 միլիարդ Հայաստանի մեջ այդպես կսեն, Սփյուռքի մեջ բիլիոն կսեն, ժողովրդի մեջ 6 միլիոնը կամ 7 միլիոնը կամ 8 միլիոնը մենք կսիրենք կլոր աչիմ 10 միլիոնը ոչ մի արժեք չունի իբր ժողովուրդ։ Հա, մենք ունենք անհատներ, որ մեծ դարբերություններ ըրած են, բայց մենք իրենք չենք ընդունիր մեր մեջը։ Ուստի the way it's going, nothing is going to change. Nothing is going to happen miraculously. Not even if God comes down, nothing will change in Armenia. We are doomed. This is how it's going to go. The only salvation is when Russia controls us, then we're going to go back to the 70 years of being under the Soviet system and enjoying our freedom as slaves. So is it too late for us to change anything now before Russia comes? Russia is already here. And I'm saying this in English, so all those idiots. Is Russia here or is Turkey there? Because no, we Turkey see is all not kinds here. of stuff. No, Turkey is doomed too. Turkey will be doomed when the next major war happens. Turkey will be doomed. Right now, the major power on this planet is between in Middle East is between Israel and Iran. And the rest are just guinea pigs being experimented on. There hasn't been any drone wars in the history of war, and the war that happened in Artsakh was a study about how to utilize drones and anti-drone military stuff. So billions and trillions of dollars are being spent in defense or attacking things. It's millions of billions of dollars contracts between different companies from Turkey to Israel to Iran and all those things. We Armenians, because we mean nothing to the planet right now, we created the planet and there are facts about that, but right now, because of us believing in the Almighty that doesn't exist, we became the lowest of all stupid people on this planet. Therefore, nobody cares about what happens to Armenia. And let Armenians in the diaspora be so proud that Armenia is a museum under the stars. Armenia is a target place for the drones that utilizes the stars and the satellites to control them. So this war was just an experiment, a training for the war that's going to come up against Iran and nothing else. So is that why Russia didn't get involved further? Որովհետև ամեն մարդ գարձեմ 44 օր գսպասեին կոր երբ պիտմենան երբ մեզի պիտ օգնեն երբ մեզի դրոներ պիտան քանի որ մենք չենք ուզած Մենք չենք ուզած ուրեմն Նիկոլ ես ինչպես որ հասկացա Նիկոլ Փաշինյանին գարավարությունը չուզեց օգնություն Ռուսիային ասիգա ճիշտ է Բանը պաշտպանության նախարարը վիդեո գա չէ գսեք որ մենք պետքություն չունենք անանք մենք ավելի հզոր բաներ ունենք բայց հայտնի է որ ինքնասուտ խոսեցավ չէ Ուրեմն եթե ասած ամեն բաները արդեն հայտնի է եւ խոսեց ենք ասոնց մասին ինչպես կրնա ըլալ մարտիկ որթեր գրնակ կեցերեն Նիկոլին ինչպես Քանի որ նայեցեք հայերը զամբիներ են հայերը զամբին աչքը կինոներում մեջ կդեսնես միս մորդեսնեն զամբին տեպի առաջ կգալի հիմա հայերը Հայաստանի մեջ որ $1.5 գարնեն օրականին ավելի լավ կյանք կուզեն ամեն մեկ երրորդ մարդը որ ջամփան կխոսի սեդը երգիրը ցկել դուրս ելնել գուզեգոր երգիրը ցկել դուրս ելնել գուզեգոր հա օ բդացեք չէ մեկը բիչի մնա քանի ազատություն դրված է ուրեմն մարդիկ թեր հույս ունին որ իրենց կյանքը պիտի բարի լավի նայ դկեդության չափանիշ գիմը ելապրոլին վրան հեսավ Նիկոլա դստորակությունը 5 օր առաջ թողներ որ իմ դղաս չի ներներ քանի իր մտահոգությունը իր եսն է իր դղան է հայրենիքը չէ այդ գնգան այո դաժան գսեմ գոր չէ ճշմարտություն գսեմ գոր եթե դու պիտի ղեկավարես երկիրը չես մնացել օ ես 25000 յետասարդ չմերնելու համար ես ստորակրեցի սուդի մեկն է 8000 յետասարտին համար ինչու չես քանի որ դու այդ պայմանակիրը արդեն քեզի 2 տարի առաջ ներկայացված էր բայց ժողովրդին ոչխարի դեր պիտի տնես չէ ժողովրդին պիտի խափես
Այդ նույն պայմանակիրը Լևոն Տեր-Պետրոսյանի օրվա պայմանակիրն է, ոչ մի բան չէ փոխված։ Մեկ դարբերությամբ մենք 30 տարի Mercedes-ների G-Wagon-ներ կնեցինք, քանի որ տրամ ունեցանք, իսկ Ադրբեջանը, Իսրայել, Թուրքիա, Պակիստան, Կանադա, Ամերիկայեն զենքեր զինամթեր կնեց, քանի որ գիտե որ միան զենքով գա հայոց փրկություն, չէ՞։ Իրենք ազերիներն գիտեն որ միան զենքով գա ազերիների փրկություն։ Իսկ մենք բայ եկար եւ միան G-Wagon-ներով, հոս Հայաստան անոնը Յաշիկ է։ Միան Յաշիկով գա հայոց փրկություն հասկացողության մեջ են։ Դքետ ասկենք։ Մենք կարելի է աշխարհի ամենախելացի բժիշկը ունենանք, մենք աշխարհի ամենախելացի էկոնոմիստը ունենանք, բայց երկիր կառավարելու ղեկավարությունը չունենք։ Գիտես ինչու՞։ Քանի որ մեր զավակներուն երբեք չեն գսել որ կացեք քաղաքականություն սորվեցեք, political science։ Կամ եթե political science սորվես, անմիջապես ապկեդո փաստաբան գլաս, որ փաստաբանությամբ տրամ աշխարհից։ Մենք Թրքերեն parmը գա վիդեո օգտագործեմ, քանի ադոր հայերենը չեմ կդած։ Չիրքև parը լսած ես։ No. Okay, հարցուր դարեկներուն է։ Մենք չիրքև ասկենք, մեր վրայեն հոտ կելլե որ։ Մեկը չուզ են մեր կովը գենալ։ Մեկը չուզ են մեզի հետ կորձ ունենալ։ Քանի շատ լավ գիտեմ որ խափող ենք, գծող ենք եւ մենք մեր եսին համար նույնիսկ մեզ գզա։ Ես հիմա մեր նոր լոզունգով վիդես կսիմ այսօր քու ծրակիտ մեջ հայտարարեմ։ Հայը գասկածամիտ է եւ հայը նույնիսկ կասկած ունի որ իր մորը արքանտեն դուրս ելավն է արդյոք այդ կինը իր մայրն է կամ մայրը չէ այսինքն աչափ կասկածամիտ ժողովուրդ ենք եթե մորդ արքանտեն դուրս կելես կոր հազի որ քուլխը դուրս անեցիր կսես ոչ ադգա մայրս չէ մենք այդ դիսագի գերդոտ չիրքավ բարի ամենամոդիկ հոմանիշը աղդոդսել է բայց նրա թրքերեն ներողություն Լիանա ջան մեկը գա որ միայն գկրեգոր որովհետև համացայն չէ գսեգոր որ we're not qualified to talk about these things over համացայն չէ կամ չուզեր մդի գնել as live-ը գրնա իր ծևով դուրս ելել բեկչունիկ մդի գնել over չուզեր մդի գնել Stepan Parkamyանը եկեր է որ իր գարձիկը դա եւ դուք եթե գհետեվի կոր as live-ը որովհետև գուզեկոր իր գարձիկը մդի գնել եւ եթե նորեն կոմենտներուն մեջ տեսնեմ անգերտություն որովհետեւ շատ անգերտություն գլագոր կոմենտները փոխեմ մինը չէ որովհետեւ անցյալ անգամ չափը անցուցիկ այս անգամա նորեն նույն ծևը գլագոր ամեն իրավունք ունի իր գարձիկները եւ Հաջի շարնագեցեք Okay, Jessica մդի գրեն եւ որ արժեք 10-ն է իրենց գրազներուն թունգը գործընձնես իրենք կհաղթեն բայց եւ որ արժեք չին Հապա անցուցին անցյալ անգամ քիչը լրեցի այս անգամ միջին Նայ ես նույնիսկ չեմ գարտարգոր հոգս սա չէ ես 30 տարի է ամեն ինչ լսած եմ եւ այսօր մեկ առ մեկ ինչ որ լսած եմ կբադահի որ ես քաղաքական կորձիկ չեմ ես քաղաքականություն հասկացող մարդ չեմ բայց ես դրամապանություն ունիմ Եվ անիչ որ հայերու մեծ ամասնություն են այդ մարդը որ հիմա ինչ քրարում որ կգադարի որ ինքը իր վախն է իր ընդունիլ ճուզեգոր ընդունի որ ինքը դքեդի մեկն է ես ընդունեցի որ ես կդքեդի մեկն եմ եւ ադիս պատճառով ես դարձա ավելի քիդուն բայց հայերու մեծ ամասնությունը մորը արքանտեն դուրս ելնեն է արդեն ամբողջ Google-ը ինքը ունի ինքը Google-ն է ամեն ինչ ինքը գիտե եւ այդ Գերբարն է որ Հայաստանին այսօր այդ իրավիճակի մեջ հասցուց եւ թշփախտաբար ավական բայցար չէ այսինքն այո կոյություն գունենանք սպյուրքի մեջ հայը գշարնագե իր տարբեր ասկերու ենթագա իրավիճակով հբարդը լալ ես լիբանահայ եմ ես սուրիահայ եմ ես կանադահայ եմ ես ֆրանսահայ եմ ես ամերիկահայ եմ իսկ հայաստանցինը գշարնագե իր հբարդությունը ասելով որ ես Ռուսաստանի հբարդ ենթա քաղաքացի եմ քանի որ Ռուսաստանի քաղաքացի լալու համար ես դեր շատ կուզեմ եւ թուրքերը որ այսօր գուզեն որ երկրակոնթի հզոր բելություն դառնան նրանք մեզանից շատ ավելի լավ վիճակի մեջ են հիմա շատ է բերի չի սրեն աս խոսքերս բայց փաստը կմնա փաստ մենք հբարդ էինք Երևանի 2800 ամյակի դարեթարցով որ չեն գիտեր ինչը սել է Նույն շաբաթը որ մենք Երակույն Թորոշակ դազանեցինք, նրանք իրենց երկրորդ արփանյակը ուղարկեցին եւ այս պատերազմը նրանք հաղթեցին այդ երկրորդ արփանյակի պատճառով, ոչ մի ուրիշ բանով։
Քանի որ մենք թեր կգարձենք որ վերը Աստված կա եւ ինքը մեզի օգտակար գտնա։ Նրանք չեն հասկանում ազերիները ոչ որ իրենք ասեն Ալլահու ակբար, բայց իրենք շատ լավ գիտեն որ այսօրվա գիտելիքներով է որ պիտի հարաճ երթան։ Իսկ անոնք որ գարոյեն որ ամոր բաներ գսեն որ վնաս չունի։ Ամեն մարդ ինքը իր հայելի մեջ գնայի իր մասին գխոսի։ No, yes, commentները I welcome them. Adorամար commentները ավ չեմ դրած, բայց ամեն մարդ իրավունք ունի իր գարձիկը ասել, բայց հաջիս respect-ի level-ը գա։ Չենք նորմալ respect-ի level-ը։ Թրքերենով ասեմ որ անոնք ամենն գա հասկանան։ Շիրքև asking մեր ասկը մագարտակ չունեցող ասկ է եւ աս social media հասկացողությունը բացահայտեց տեսնես որ չէ գիներ գելեն անանք հայոյանքներ գսեն քրարումները սա մեկ օրվա մեջ չեղավ մենք հազարավոր դարիներ այս իրավիճակի մեջ են եւ ադոր համար երկրակունթի մյուս բեդությունները մեզի օգտագործած են եւ թավաջանները մեր մեջ են ելած են Ընդունենք որ մենք երկրակունթի ամենախելացիները չենք ընդունենք որ մենք երկրակունթի աղդոտ ժողովուրդն ենք քնչուները մեզ մե ավելի շատ հբարդություն ունեն որ իրենք քնչու կգոչվին քանի որ իրենք գիտեն քողավազակ են ուր որ երթան քողություն բիդնեն որ աբրին եւ այլն իսկ մենք կհայտարարենք որ մենք գիտես մենք Վիկտոր Համբարձումյանն ունեցած ենք հա բայց Վիկտոր Համբարձումյանին թիմացը մենք 2 միլիոն քողավազակ հայեր ունեցած ենք եւ ահավասիկ երկրակունթի դարածքին սովետական գրթությունը ստացող հայերու մեծամասնությունը ուր որ հասնին քողավազակություն են գդարում եւ կյանքին առաջ կերտա հետո ասում են որ երկիրը մեզի դրամատրում է այդ բանը գդարենք Ադոր համար եւ որ Ամերիկայի մեջ 40 տարի առաջ եւ որ հայ եմ գսեիր մարդը քեզի դունը գահանցներ եւ երթար իսկ հիմա եւ որ գսես հայ եմ կասկածամիտ եք ու վրա թե ով ես դու եւ ինչ նպատակներ ունես որ իր դունին 4 կողմը գաբրիս հիմա ավիրոտ բագած խոսակցություններ են օ թրացիս մեր մասին շատ լավ գիտե որ մենք աստանի սրանք բաժաններից մեկն է որ այսօր մենք Արցախի հողերը գործընծուցինք եւ նորեն մեկ անգամ եւս քեզի ասեմ եւ ամենուն ասեմ ասիգա սեպտեմբերի որոշված հարցում չէր ասիգա 30 տարվա առաջվա որոշված որոշումն էր որ գայացավ հիմա մենք բادرազանար ուրիշ իշխանության դագը այո իհարկե բիտկայանա Սերջը շարնագևն է Սերջին գլխի միտ բայթեր բայց Սերջը քանի որ ավելի խելացի է քան թե Նիկոլը Սերջը Նիկոլին առաջ քշեց համաձայնությունը հրավ Նիկոլն քանի որ աթորի հիվանդ է քանի ամեն մեկ հայաստանցի աթորի հիվանդ է նա գադարեց այս ամենը հիմա ասում է որ նայեցեք սկիզբը Պուտինի իր թեմներ չէ Պուտինի իրեն կարևորություն չէր տալու քնած Պուտինին քիրգը նստավ Պուտինին հաջիկ պատճառեց եւ հիմա ինքը հստակ հբարդությամբ ոչ պիտի հրաժարի ոչ մի բան մինչեւ որ Պուտինը ասե իրեն որ պետք է հրաժարի Պուտինն բիի չէ սարիա քանի որ Պուտինին դրամատրվեցավ անինչ որ ինքը պետքություն ուներ խաղաղ ինքը խաղաղ զինվոր չէ ասե ինքը բادرազմի ջագատ գրիվնելու փանակ հասցուց Իրանի սահմանը Ուրեմն եթե 30 տարի է ասոնց որոշված էր ասողերը եւ ասամեն բաները ինչու կացինք բادرազմի ինչու 8000 զոհ ունեցանք եթե խապելու Հայաստանցին ջանցված է որ պիտի խապի օներողություն Հայաստանցի չեսեմ հայը ջանցված է որ մարդ խապող մարդ է միմոնա որ ասիգա մեր բամության մեջը Օսմանյան գայսության ժամանակն հայը խապեց հային Օսմանյան գայսության ժամանակ մենք գործընծուցինք մեր իրավունքները հայի պատճառով Հայաստանի առաջին հանրապետությունը որ եղավ մենք գործընծուցինք ադիգա քանի որ հայը խապեց ոչ մի դարբերություն 1921 թվականի բադահազին եւ 2020 թվականի բադահազի մեջ միան թե մարտիկ փոխվան եւ Երկրակունթի իրավիճակը փոխված է, բայց մենք թերնույն մարդը մնացած ենք։ Հայաստան անկախացավ 1918 թվականին առաջին անգամ լալով 600 տարի ստրուկ ապրել են յետք։ Ով խապեց իրարու, հայերը խապեցին։ Այդ օրվա տաշնակցության ղեկավարությունը բարդացրեց, որ ոչ տաշնակցականները ենթակա ալան իրենց, նրանք ենթակա չեղան, իրարու ճշմարտություններու արժև դրին, հետո սկսան իրարու հիմա ինչպես իրարու գուտեն, որ ադիգարեն, հանգարձակի միաժամանակ սովետական գայսրության կամ այդ բոլշևիկյան համայնավարական իրավիճակը ստեղծվեցավ, մեկը մյուսին կանչեց, սովետները եկան եւ տաշնակներուն
դուրս ներեցին, չէ՞։ Տաշնակներն Թրամները կողցան ղեկավարությունը ըրավ ասեն նույն օլիգարխներն էին այդ օրվա ղեկավարությունը եւ այսօրվա ղեկավարությունը եւ դարածվեցանք երկիրակունթեն դուրս հիմա կնաս այսպես արդայդի ոչ իմ ամեն տաշնակ ընկերներս հիմա բիտներմին ինձ մե բայց բամությունը հոնե փաստը հոնե հիմա 1918-ին եւ 1921-ին social media չի գար 2020 թվականին 2021 թվականին social media կոյություն ունի ես երթուն իրարու հետ խոսենք որ ասոնք կարծանակրվին որ հիմա թե տաշնա թե համայնավար թե ռուս մարդիկ մեզի նստած մտիկ կնեն որ եւ իրենք որոշումները կգադարեն հիմա ըստյուրքի դարածքին մեծ գբորանք կգանչենք անոր դղամարդ է թողել է Հայաստան թողկա եւ մեծ թողբարա թողան չէ չեն կարող քանի որ ամեն մարդու եսը իրեն համար ամենաթանկն է քան թե հայրենիքի կամ ասկային եսը գլենդելի մեջ Տորոնտոյի մեջ ասկասիրությունը շատ արժան է կատարել բայց Հայաստանի մեջ ասկասիրությունը շատ թանկ է եւ շատ վտանգավոր է այդ իսկ պատճառով ես միշտ թրագան գնայım ամեն ինչին նույնիսկ ասինչ որ հիմա պիտի բադայի հաջողովին թրագանը գտեսնեմ իր մեջը որ թերևս խլքերնից գլուխնից գուկա եւ գտածրինք սուտ խոսել են Yeah. Հարցում մի եկավ հետաքրքրական հարցում է Do you think the $160 aid given to the refugees are fair and do you know where the rest of the money has been given out to the people already? $160 որ բիտային $160 Հայաստանի մեջ գնամանի $2600 Կանադայի մեջ կամ Ամերիկայի մեջ So fair թիվը քեզի համար քու գարձիկով է գախում ունի ինչ պետք է գա նայ մի մորնա որ Հայաստանի մեջ հայը միշտ ողորմություն ուզող է վերջերս email-ներ գուկա որ աչը ցախը ամեն մեկ մարդ իմ ցանկս ասան ինձի տրամ գրեցիք scammers Հայաստանի մեջ շատ կարի գա հիմա Հայաստանի մեջ այսօր եւ որ 160 գդրվի որ այդ լուրը ես չեմ լսած ուրերեն է բայց որում բյուջեն է որ գդրվի որ հիմա ըստյուրքի մեջ տրամ հավաքվեցավ չէ ասիկա գազեմ ծրախին սկիզբն ասիմա գսեմ when you're a tribe you help each other yeah when you're a nation you create an infrastructure to help each other but Armenians because they are the Chirkev peoples of this people as planet as far as շատ բիդի կորզան Թուրքերենը քանի հայերը ավելի շատ կասեն կամ տանկերենին okay it is their immediate help that I can receive from you instead of what needs to be done as an infrastructure for all those 8,000 soldiers instead of receiving $200 $300 for every schmuck in the diaspora who feels that he has helped a soldier how to rehabilitate them, how to make them functional citizens of the Republic of Armenia. That is more important than going and giving them the $200 or $500. Now, but obviously the refugees need immediate help, right? So there's a pathway to do it for sure. But if they're refugees and they fail off their house and everything. I am in Armenia, and I am a witness to where the government of Armenia is helping refugees with everything that they need, from food to clothes to other supplies. Okay? See, diaspora Armenians don't see that thing. Diaspora Armenian things, because the highest over is going to always cry, give me more money, give me more money. But they are getting their food. There are lots of organizations in Yerevan, in Armenia, who are placing individuals who came from Artsakh into apartments, into locations. And by the way, some of them, just because Armenians are ignorant people and Armenians are like Kitermin Parsare, oh yes, get wrong with them, April. You give them a house in the, let's say, 20 minutes away from the center of Yerevan, Artsakhinere, Gnervin. They want to live in the center of Yerevan. Hima, money collected in the diaspora should be utilized into infrastructure, construction, hospitals to rehabilitate those amputees. And is it being used for that? Do we know what they're doing with the money yet? Yes, it doesn't happen overnight. You can't build a hospital overnight. Yeah. You are not the United States of America or Japan in 3 days to build a hospital. You are the world's
fifth or sixth level country. You are the lowest denominator of planet Earth right now. Yeah. Armenia, see, we live in Glendale, we live in Toronto. Our houses and places are so organized. The government gives us the paved streets and all those things. Outside of Yerevan, you don't have paved streets. Armenian villages don't have paved streets. Okay, Armenian villages, they still have their restrooms outside in the field. They don't have the means for the sewage to go from be collected. See, when you live in the diaspora, you feel that Armenia is the same as that because they lied to you. They said Armenia is the best country on this planet. No, it is not. So now, giving $160 to that family, but giving them a shelter, giving them food, giving them blankets, giving them all those things is part of the benefit they're getting. Okay. But, okay. So you see that it's fair what's been happening till now. I can't say it's fair or it's not fair because being fair is based on the individual. You know, there are people here in Yerevan go and have dinner and spend $2,000 on dinner. It's not, when it comes to that, nobody sees that thing. When on the other hand, there are lots of people who can even afford 1,000 dirham, which is $2 to eat something. Yeah. Just like in Glendale right now, there are 5 homeless, 3 men, 2 women on the streets of Glendale, sleeping on the streets of Glendale. We don't see them. We ignore them. We don't help them. Now, that is by choice of them. Yeah, but they're still on the streets. People over here, they have choices too. I know you said it last time when you gave us your 5 solutions, but what is, I don't know if we could repeat those 5 solutions for diasporan Armenians. What can we do to help Armenia? What can we do to build an infrastructure that won't allow Armenia Fund has been Armenia Fund has been doing that thing for 27 years. Can we trust Armenia Fund? Yes, they've been doing it for 23 years. All those streets in Artsakh, all the hospitals, all the schools in Artsakh were built by Armenia Fund. How come nobody questioned that thing? Same Nigo people were questioning that thing. And when Nigo came to power, he tried to resolve the Armenia Fund because they created IMCAL Foundation. Okay, right now the IMCAL Foundation is in a bad situation, but Armenia Fund exists. Armenia Fund is Armenian organizations from the diaspora. As much as I talk against them, but they're trying to do something because there are some leaders who are doing something. Now, we lost 70% of Armenia funds, 23-year fundraisers, and gave it to Azeris. Nobody talks about it except that Dadi Ivanka and this other church, which is only, for me, is worth nothing. It's a restroom. I consider them to be restroom where people go and rest. Instead of physical rest, their souls get rest, so-called, and they don't benefit anything from it. We are talking about losing a monastery or a church that doesn't function to Azeris. We have lost a hospital. We have lost, when I say lost, giving it to Azeris. Shushi's, all the infrastructure in Shushi, all the water pipelines and all those things was done by Armenia Fund. We gave it to Azeris. All those other villages, I have been to almost every village. Last year, there was a medical mission by Armenia Fund at the Glendale Adventist, and we visited over 40 or 50 villages that today don't exist. Every village had a community center built by Armenia Fund. Yeah, we don't seem to be talking about those. Like, yeah, because we are. You're enlightening me right now, because the main thing that we think about when we think about what we lost is, you know, the cathedral and the churches, but we don't think about the actual. Big deal. Yeah. Every village that we visited, there was a community center, brand new, built by Armenia Fund. Okay, it's on the website of Himnatram. People can go and see, but Armenians are lazy. They want somebody to stand up and say, "Kachatarani asinch kure." One day I might do that thing. I'm going to collect all those informations because Armenians are so stupid. They need to see their adigache. Ամեն մեկ քյուրի մեջը 3-400,000 դոլարի գետրոններ սարքված է, որտեղ մշակույթային, համերգասրահ, first aid section, Krataran, in every village, those villages that none of our diaspora Armenians would love to go and live there.
None of them, because they have to be called villagers, but we Armenians are very modern people. Nobody talks about these things. Should I? And Probably I need to. do we have a risk of losing more land? I know that he came Oh, out and he definitely. said It's we gonna go are. back. Now it's gonna go back to what the Soviet time borders were. So what about parts of Armenia? Because I know that it's getting sensitive when we're talking about No, Sunni. this is the situation. This is the situation. See, when Armenia conquered, when Artsakh became independent by the choice of its people, okay, and then when the Armenians of Artsakh and Armenia liberated the 5 regions to have a buffer zone, okay, so that borders were cherial, did not exist anymore, okay, and we built roads from here to there. But when you go back to the Soviet era map, okay, some of those roads went from Armenia to Azerbaijan proper, came back to Armenia, went back to. So now Azerbaijanis are claiming those lands back to them. For 30 years, Armenians were in control of those buffer zone areas that we inhabited, Armenians and such on. Those are the parts that they're claiming. No, as Nigol said, none of the Armenia's borders or none of Armenia's land will be given to Azeris. But people know that that land that he built a house over there, that was Azerbaijan and became Armenia, that's the land that we're giving to them. But again, if for 30 years, we were building those things, we should have had a strong defense mechanism to protect it. But because we Armenians are so stupid and they think God is going to help them and God is going to prevent all those things. And it's so interesting. For centuries, God hasn't done any jack shit. But Sunday, they're going to go to church. Yesterday, went to church and prayed again. Hayr mer vor hergines. So we know that Artsakh is at risk from what you're saying. Artsakh as a whole is at risk because it was the lands that basically, the Soviet drew up. What about Armenia? Like, I know that everybody's biggest fear now is Armenia itself at risk of getting lost? I know we're thinking far. Armenia proper, as of the Soviet Union map, is not at risk. Now, Azeris are claiming everything, just like we were claiming. Yeah, they're claiming Yerevan, they're claiming Sevan. Yeah, we've been claiming Baku too. Okay? I mean, Baku was created by Armenians, not not today's Baku. Okay? Right, the land itself. 1,000 years ago. Okay, all those lands are Armenians resided there. Now, if you're strong, you can do whatever you want. Now, Azerbaijan right now is showing the map that they want Syunik and part of Sevan Ali and everything. They can ask for it, but they cannot get that because based on the agreement, Armenia. Why could they ask for it? Huh? Why could they ask for it? Because just like we have lots of bullshit in our history, they have lots of bullshit in their 100-year history. I mean, Aliyev is saying that those lands are proper Western Azerbaijan. But because he's grown up with the bullshit about what Azeris have, nobody has told him that he belongs to northern Iran. And that's why he was claiming northern Iran, and Iran responded to them saying that don't even think about doing anything because Iran is a powerful country. But we Armenians are Khorovats people, nothing more than Khorovats people. We have the best Khorovats, the best kebabs, the best Turkish words in our culture, the best Russian words in our culture, the best Azeri music in our current music. Remember, I just said once Armenians stop singing Azeri mughams as Armenian, then probably Turks will leave this country. I mean, they sing our stuff too, though. No, they don't sing ours because ours is not to their taste. But because we are peasants, theirs is to our taste. They haven't sang anything from our songs. We have copied every song that today Armenian young singers are singing. Can you give me an example? And take any of today's singers. Any song that there is a mugham in it, it's theirs, it's not ours. I mean, I don't know. I don't know enough about it to talk about it. Who's the most popular singer today? We have Armenian soldier songs right now, which is with Azeri mugham. I don't know. I still listen to Paul Baghdadlian. I'm still there. That's a Turkish. Paul is Turkish too.
Pole's music is Turkish too. What? That's Yeah. not true. See, deception is very hard to accept. We've been deceived. Pole's music, not the lyrics, Pole's music is Eastern scale, Turkish, Arabic, Persian music and songs. I mean, isn't music already that? Like, isn't music already just a mixture of different cultures? Like, everyone kind of copies from each other, no? No, only the weak copy from the strong. See, back in the history, people copied from us in the old time. But now, because we are weak, we are copying from others. Music is a music. Understanding is the 7 notes are the same notes. But the way you place them, it has a national identity. A flamingo song can never be an Armenian song. Okay? Հայկական քերչական երաժշտությունը իր խաղայրներով չեն գնար ոյ մեկ ժամանակ իսպանական երգ դառնալ. Okay? Eastern scales which Arabs use, and when Arabs conquered Persia, okay, they gave them that scales. When Arabs conquered our land, we copied them. Turks, when they came, they copied Arabs. Turks have never copied Armenian music. They copied Arabic ones, and then we copied from them. All those East Coast Armenians that play on the oud and sing in a Turkish scale, and they are very good even in singing those songs in Turkish. That's not our grandparents sang those things. No, our grandparents were peasants in the Ottoman Empire who tried to please the Ottoman rulers. So they sang what they wanted to hear. None of our grandparents sang Armenian to the Ottoman soldiers or Ottoman rulers. We just pleased them. We are the nation that pleases whoever comes and controls us. So probably in a month or two, I can just do my research, give you all the names of the songs, and you can announce that all those have Turkish-based, Arabic-based, Eastern scale songs. Remember when Pulp Fiction, the movie, came up, and the guitar riff in it. I don't remember that. Okay, no, Paula Gerkadiyeke. Ուզեցի մորնալ, բայց անգարելի է, սերս կշատնար, որ Okay. Every stupid Armenian, majority of Armenian, տեսակ Pulp Fiction-ի մեջը հայկական երգ նվագեցին. But that's a Greek song. That's how ignorant and uneducated, undereducated people we are, and then we claim that we know everything. So I'm not claiming I know everything because I don't know enough to debate you on this. So I'm gonna. Let's move on to another topic. So I want to know, what do you think our next step should be now? Just like a very clear next step for people in Armenia. Like, what is their next step to do? Do you think they should continue the protest? Do you think that they will continue. Nothing is going to happen. They're going to continue the protest. Our salvation is what I said in the beginning of the show. We need to have professionals do the job. We can't have, let's say Nigo leaves and a Tashnak person comes. He's going to put his Tashnak buddies in positions they don't know anything about what they have to do. Nigo leaves, the Parkavac Gusaktuchum will come. Zarubyan is going to put his people who know nothing about how to run a government. This is our mistake. This is what countries of it doesn't mean that if Trump leaves right now and Biden comes in, he's going to bring people that are siding with him. But he's going to have a process of knowing the educational minister, the agricultural minister, are there professionals in those fields? Do they have a background in that thing? We Armenians don't do that. Okay? Now we bring whoever is our friend. Whoever is our friend, we give him a position. Okay? Yeah. I told you about solving the traffic jam when electricity is lost in the streets of Yerevan. Okay? The stupidest person would know how to do that thing, except the smartest Armenian in Yerevan will not do it, because there is no benefit in it for him. Okay? So now, solutions is
you take examples of other countries, what they have done. Okay, there's nothing wrong. We Armenians copy everybody except when it comes to empowering ourselves. Okay, other countries have been in our place. Other countries have gone through every mistake that we are doing right now, and they found a way to correct those mistakes by accepting it. Okay, when there was the 9/11 and airlines were hijacked, immediately after that, what they did in America, they stopped all the planes going up in the air, and then they put certain guidelines based on the mistakes that was happening before all those terrorists went into those planes. And now we have these strict rules of TSA and everything in every airport that you go. And from America to Yerevan, they impose on the Yerevan government how to do their To follow screening. those same rules. Exactly. So there's nothing wrong. See, Armenia wasn't strong enough to tell to America, "Ախպերս, to me moment götür. We know how to do things in Armenia." Okay? They said, "You want our benefit? You need to do this thing. We're going to send you all the screening machines, and you need to follow those things. Otherwise, you have no right to fly internationally." Stepan, now, we have a very good question here from Robert Torosian. Stepan Can, do Nicole's appointees have the experience to run the country? Ministry of Justice, a 27-year-old kid. Minister of the Economy, owner of a food delivery company. Parliament member in their 20s. That's what it is. Yeah. I mean, Robert knows better than me. He has his show. He goes on the show and he talks about those things. Yeah. It's Khanamid Zanot Paregam. Where else? Tomorrow should I go and tell okay, this is how things might work. Tomorrow morning I go to the Janabarayin Vostiganuchon and I say, I'm a lieutenant in the Los Angeles Police Department in traffic control. Okay? And I'm going to give my knowledge to you for free. Now, they might listen, they might not listen. Okay? Now, the minute they know that you're an Armenian, the minute they know I'm not an Armenian, my name is Stepan Partman. Whoa. You gain respect. These are Los Angeles Stepan Partman. I should change my name, then Armenians will listen to me. Los Angeles saying, ինքը քնտաբեդ չէ, ինքը հազարաբեդ է, ամբողջ Los Angeles-ի 3 միլիոն ժողովրդի ճանապարհային ընդհանուր պատասխանատուն է եւ անունը Stepan Partman, գարձեմ հրյա է ինքը, հա? Ինքը եկավ ասա, որ ես թեզի կարողեմ եւ գիտեք ինչ, ամեն մեկ ոստիկանին մեկ հատ սուլիչ պետք նվիրեմ, որոնց այդ սուլիչները իրենք կստանան, եթե 1000 հատ սուլիչը ստացան, 100 հատը կդրամատվեն, 900 հատը շուկա կդանին կծախեն. That's how bastard nation we are. So these are the things that needs to change. And unfortunately, it's not going to happen. And it will never happen unless a dictator comes and for every person who's stealing from the system, they shoot him down and kill him. They hang him. They have, okay, but we won't do that thing because we want to join the European Union. And capital punishment does not exist in the European Union. Well, I think it's like, even if we didn't want to join the European Union, I don't think we should do that. But I see what you mean. Stepan, give us 3 positive things about Armenians. Oh, but see, I can give you not only 3, I can give you thousands of positive things about Armenians. But when it does not benefit the nation, who gives a shit about their being positive? Okay, so give me 3 positive things that benefits the nation. Nothing. There's nothing Armenians do that benefits the nation. No, nothing. Everything is done for the self-benefit. There is nothing that Armenians have done, will do, that will benefit the nation. Okay? The nation needs billions of dollars. Okay? Armenians are collecting millions of dollars. Okay, they're not benefiting. They're just, they're doing their part in helping that. So what's your suggestion that we do? What can we do? Գիտես ինչ է, ինչ կսեմ, արդեն դաղտակը փտած վերջացած է, նոր ձար պետք է ննգվի.
Urdanın perek Nordzarı. Հայաստան biçidin ges Nordzarı. Եգրակունտը բիլի Անտոնիսի પર Արմենիա եւ այդ հայի հասկացողությունը որ հայ հրյական ամենաըստորին ամենաանարժեք մարդն է որ մենք կողնենք որ մենք մեզի հայ գոչենք եւ մենք դառնանք հայք նահաբեդի ժառանգորդը եւ մորնանք մեր արմեններու իրավունքը այդ ժամանակ մենք ես կարծեմ որ հայերը պետք է եգրակունտի վրային վերանան եւ արմենները մեջտեղ պետք է ծնին եւ որ արմենները մեջտեղ գծնին Արմենիան գտարնա հզոր բեդություն, բայց միջի այլեն որ հայերը կան, հայերը այսինքն, մենք ըստրուգի հոգեբանությամբ իրարու թեմ աշխատող, իրարու խափող, իրարու սուդելով ցավը դանեմ Օզիր ջան, դու չես իմանում ես ով եմ, օրի այս քիշեր ես նայ քեզի բացադրեմ։ Ուրեմն ես 1960 թվականին որ թեր չէի ծնած, արդեն շատ բարիկներ եմ գդարած։ See, bullshit. And people like to listen to bullshit. So we need to change. I think from the roots we have to change our mentality from the roots. And one of the things that I think needs to be changed, the Christian faith should be eliminated, abolished from government, from the Armenian people. The minute you're saying Աստված ները ինձի որ ես ներեմ տշնամիներուս and you send the soldier praying հայր մեր որ հերգինս ես okay then you're a stupid person. That prayer is saying forgive me so that I can forgive my enemy, meaning that prayer is asking us to forgive Azeris for what they have done to us. We go to Yelapur, we pray and say that thing. Our kids are being killed. The parents are praying over their kids' graves. And the priest comes and says, Himak miyasnapar. They do all that bullshit. By the way, that's an Armenian popular music. It's not Armenian spiritual music. And then they say, Himak miyasnapar agotenk derunagan agotke. That puts you into more slavery. You're asking the parent of that kid who is buried 6 feet under, to say, oh God, forgive me for my sins so I can forgive my enemy. At this time, that mother's enemy is the Azerbaijani soldier who killed her son. Is the Azerbaijani drone operator in any place in Baku who killed her son. See, right. I can talk about so many things, but I don't want to reveal so many things. We need a secret society. Let me just put it like that. We need a secret society to kill Armenians. To deratsnen adket hayera as ashkari vrayin. Okay, and unfortunately, life is because our DNA tells us that we have to be yesasir, selfish. My life is more important than any stupid thing that I can do to empower the nation. I mean, if you understood what I said. I'm not telling about others. I'm just taking it upon me. I always take examples upon me, and so that people will understand. But then they start accusing me of certain things. My selfishness does not allow me to help my nation. Party, Luis. And that's every Armenians. That's now somebody's going to say, Stepan, I'm giving an example that the 7 million Armenians living in diaspora and in Armenia, their selfishness does not allow them to help the nation. Now, people are going to tell me, how about those soldiers who went and died? They went because of their selfish thing. See, my selfishness is to help my nation, but majority of Armenians are those soldiers. Do you think we should rearm our soldiers and try to regain our land, or should we close that page and turn the chapter? You can close that page, but don't turn the chapter. A friend of mine told me. Actually, so you don't think we should try to regain those lands? Okay, I'm going to give a solution. Again, nobody's going to understand because it's not tangible and it's not immediately helping the soldier or the amputee. Years ago, when I was probably 25, 26, I was saying we need to create computer games
to educate Armenians about our history. And that was in a form of driving a car. It was a Ferrari, Lamborghini, and another car that was raced in Western Armenia. And from when you go from Van to another city, you could win by driving, but then you can't pass unless you know an answer for it. Yeah. We were talking with a friend of mine. This is not my idea, but this is my friend's idea, which follows the same thing. Probably I have said it 30 years ago that we need to be more modern. So now we need to create a game that encompasses Artsak's land, Armenia's land, and that game is about fighting and defending Armenia on a computer. So your 7-year-old kid, 6-year-old kid will master that game with drones, not with Kalashnikovs, with drones and modern warfare. And he or she will know every corner, every street name, every building, because those maps are available. Google Maps gives you everything. So you create that game that Armenian kids will play from now to another 25 years on how to defend and protect the land. And then the day will come where the Armenian government will have all those drones and all those artificial intelligent weaponry that those kids have mastered them, not going to a military school, but just staying at home and playing those video games. And when the day comes, you can regain the lands that you wanted. Because you're advanced of the other soldier, they're your enemy soldier. The only reason Azeris gained on us right now is because they were more advanced than our nationalistic kids who wanted to defend with their Kalashnikovs. Okay? And the Armenian government and the Armenian army did not help them out. It was the 18 to 20-year-old kids who died. It was that weren't in the army, that were just volunteers. No. Those were the army. When you're at age 18, you need to go and participate for 2 years. And then there are the Gama Voragan Jogads that were created from Yerevan or from any other place. Okay. People from diaspora came to, very little. And then it was the Defense Army of Artsakh. You need to understand that right now there's a division between Armenia and Artsakh. Okay? So now, Armenia had the right over Artsakh because of Kocharian's stupidity and saying that Artsakh cannot participate in negotiations. So Armenia decided on Artsakh's behalf, but Artsakh is what wanted independence based on the Soviet rules that they can ask for autonomy because the Soviet rules allows you. So now what's going to happen is Azerbaijan and Armenia have agreed with Russia's influence on having the Soviet borders, whatever the Soviet borders were, to go back to those lines. Now, I have said it so many times, Artsakh is part of Azerbaijan. Now, every Armenian says, Artsakh is Armenia, Artsakh. But now, going back to the Soviet time, Artsakh is a not autonomous region in Azerbaijan, controlled by Azerbaijan. Now, Azerbaijan is going to say, I'm going to give your 100,000 people who are living here, and there isn't any other, your Azerbaijani citizenship. And then you have to follow my orders. Now, would Artsakh be able to say no? 94, we said it. We said no. But in 2021, I doubt that we're going to be able to say no. And then, as Azeris, they're going to come and settle in all those 5 buffer zone areas. And then, in a few years, you'll see that there'll be no Artsakh left on that land. Because we Armenians are the smartest people on the planet, because we Armenians know politics, because we Armenians are suckers for money and lies. Okay, so I need, like, other than saying we need to raise our kids differently and we need to start from scratch and really, like, create video games, what can we actually do today, to help Armenia? Not like in the future or not for the coming generations. Like, what can we do? I'm in Canada now. You're in Armenia. What can I do from the diaspora? What can you do from Armenia? In my opinion, diaspora should do nothing, because look at it from this perspective. Your government, the Canadian government, by itself will help Armenia more than the
$50 million that you guys can raise. I doubt that you guys can raise $50 million. Okay? Right. Now, you're taking, and then you guys in Canada, I'm just giving you as an example. Just listen to this as if you in America, you're in Canada, you're in France. Your government will give more money to help the infrastructure and help refugees and such on in Armenia. We should work from that perspective. But the money that you're collecting right now from Armenians to give to Armenia, you are killing yourself. You are opening your graves in Canada, in America, they're opening their graves because that money, because none of you guys will come and live in Armenia. Okay, you guys need that money to educate yourselves, to empower yourself, to utilize that money to give to young Armenians who want to become politicians, to back them up. When they're 18, they're going to go to a university, back them up that $20 million raised in Glendale or $20 million raised in Canada could be utilized in giving to young kids who want to go to Harvard to become political analyst, international, blah, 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 so that they know in 10 years they need to pay back, not with money, but with work towards the Armenian, whatever it is. And absolutely. And put them in powers. Instead of you right now asking your Canadian representative, be able to have a Canadian Armenian in that power that you helped when he was 18 years old. Because when he's 40 and he is the mayor, he is the council member, he is the congressman, he knows that Armenians helped him to get there. And in return, he does. Now, if he doesn't, then you have a secret society that will go after him and say, listen, you have till tomorrow to get your ship done. Otherwise, we will eliminate you. We need to have those harsh way of thinkers. Unfortunately, I agree with you with that, because that's what the Jews did. Yeah. That's what the Jews did, right? Forget about the Jews. Forget about that's no, but that's what they do. Smart They empower each other. They put themselves in positions That's of power, what the whether smart it's in people government, do. whether it's heads of companies, and that's where you make change. Because So- one law that passes that Yeah. could stop drones or give drones or whatever could make all the difference. Whereas our little $100 that we're gonna donate, we're gonna need so much of it to even make a slight difference. Now let me tell you something. I've been in the diaspora for the 58 years of my life, very active in my 40 years of life. Okay. Do you think any diaspora organization is going to listen to me? I mean, to be honest, I think that they listen to you from the side of their ear. You're the type of person that your haters listen to you more because they like what you're saying, but they love to hate on it at the same time. Yeah, but see, none of those leaders, they're going to listen to me because they all have their own agendas, which is not national agenda. They're selfish agendas. From AGBU to Tashma, I don't know if I believe to Ramgava. Okay, they are all the leaders are benefit, and then anybody amongst them that thinks like me will be alienated, will be put out of their circle so that they can save. Now I know all those leaders. If I go and tell them, okay, now they know that Yeskish Ma'aviri Hamartsagem and I can say names and everything. They listen to me, but they will not implement. Now, I did a research for, and it wasn't a complete research. In America, 2018, Armenian nonprofits, and it wasn't the complete one. There's over $1 billion of assets among Armenian nonprofits, cash money. Okay. So what are they doing with that money? It stays in the banks because AGB has over $200 million. The bank is making their money. Okay, the bank owners are making their money, and Armenians are proud that Mr. and Mrs. Asinchian, when they passed, they gave their $5 million to AGBU, or they gave it to the Armenian Cultural Foundation, or they gave it to the Tekyan Cultural Foundation. What are they doing with that money? Nothing. Yeah. Nothing. Now, they can easily allocate money. I know AGBU does grants to students, scholarship and such on, but Khantalu Pane. $2,000. It's just that $200 that the Canadian or the Glendale-based Armenian is going to help Armenia with his $200.
Okay. Yeah, it's not enough to make a difference. Our mentality is very small. We need to think. Now, if AGBU, if the Tashnak and the Hinchak and the Ramgavars and everybody else allocates each one of them $10 million, because they do have that $10 million. Okay, the church has more money than any of the organizations. Okay, and they say, okay, we see young potential kids from our schools, because we have this division. Oh, tum parekol zayin tu brotskertas, men kedi chengoknir. Oh, tum tashmakneru tu brotskertas, men kedi chengoknir. That's what another way of us being so pathetic. Okay, when we see a young kid who is nationalistic, who wants to become a better person, and he has interest in politics, okay, we say, listen, you're 19 years old right now. Your grades are great. You want to go to a university. We will back you up for the next 4 years, $100,000 each year, $400,000. You go get educated, and then you go and become a specialist in international law regarding war crimes. Okay, it's going to take another $400,000. We'll invest that $400,000 on you. Okay? Now, meanwhile, you get married, you have kids, because you're nationalistic and such on. Now, when you become in power, okay, you need to go make your money. You're a very smart person. Governments will hire you and pay you millions of dollars so you can represent them. Your obligation is, when you're in that position, to do something about the Armenian cause, do something about the Armenian cause today, because this is a new cause right now. Right. How would Armenia survive? Okay, and if you don't do that thing, you know that I created a symbol. The Turks, they do this, which is the wolf. Okay. What should we do? I created this, which is. Oh yes, you do that on your program. Exactly. Asiga arzivi. Asiga inche. Arzivani. Arzivi tserkere. Arziva այսպես կհարցակի եւ կփզկտի քեզի. Okay. So when you have that society of nobody knows who they are, but if you, and we're not going to say anything, but if you deny us, we're not saying change laws, but if you don't help us in doing this, we're going to come after you. Okay. Yeah. Now this is, people say, Angareli. No, it is Garelia. Suddenly people were collecting this, because of the war, we collected over $170 million, which is nothing. Which is nothing, but it's better than what we've done in the... I know, but then in one second, because we're so stupid, in 1 second, when the Armenian government parliament, they said, the Armenian Himnatram granted money to the government. Suddenly everybody started questioning. They gave bonuses to Armenian government. No, they gave money to buy military stuff, because you, Shmat, neither AGBU, no Armenia Fund, no Armenia Himnatram, nor the Armenian Church can go buy military stuff. United Nations will come after you and kick your ass the way that you will never. Gatoegos will go in his pan. Okay, so the government can do that thing if they allow them. So you need to give them the money to that thing. But because we're ignorant people, and we think that now, I have an Amazon Prime account right now. I can go, even in Armenia, I can go order that, and my friend will receive in Glendale. But I can't receive it in Yerevan. There's another system that you need to follow. So Armenians in Canada, in Los Angeles, they think that just because life for them is so easy in doing anything, the same thing happens in America. Now, I can go buy a bulletproof vest in Glendale. Now I can place an order, and the bulletproof vest will come to me to Glendale. But I cannot bring that bulletproof vest to Armenia. The American government will not allow me to ship that thing. The airlines will not take it. The cargo planes will not take it. One bulletproof vest, unless I have the proper paperwork to do that thing. So that's how ignorant Armenians are, saying that in one day, Armenia Fund in America was the climax of everything, and in 1 second, everybody started talking as and everybody started doing their own fundraiser. Now, plus 1000plus.am is a government entity. It belongs to the Armenia's defense ministry. I think it's mostly because people lost trust in the prime minister. No.
Yeah, but I don't see, think it's here's the just, problem. I know that People people said, lost trust in Armenia fund as well, but I think that also it happened right yeah, after November but 10th. So I think it's also, 1,000 plus. But listen to this, 1,000 plus.am, the chairperson of that entity was I don't, because he's not even was the defense minister, who right now they're saying he embezzled millions of dollars in arms deal. Okay, so now that's how ignorant Armenians are. Stop giving to Armenia Fund, but give it to 1,000 plus. Why? Go check who's on the board of 1,000 plus. It is headed by the yeah, defense minister, who lied to everybody. But Armenians are so stupid. They are stupid. I've been saying it for 30 years. My adulthood, when I realized that Armenians are stupid, I've been mentioning it. We love lies. Now, if right now on this show I announce to you that I have 25 families that I'm giving them money every day, I'm lying to you right now. I'm lying. I am lying to you right now. You know how many people will yeah, start sending money to me? If we do a link right now saying that you can donate on Instagram right now, okay, and that money, Stepan is going to go and give it to every family who is Chemki Derinch. Oh, I'm going to go and give it to this soldier who lost his arm. I'm going to give him $300. We will collect lots of money right now. But why? Because I'm lying to you. But when I come and tell you the reality, that this is what needs to be done, that amputee, the soldier who doesn't have legs, has hands. So we need to train him on becoming a data entry person. Okay? He can sit in I front of agree. a computer and start putting data entry. In America, they get paid $25. You can pay him $5 an hour here or whatever. I don't know exact numbers, okay? But you help him to achieve something in his life, that he can be proud, that he can make money. Because I know that now all the religious people are going to all those soldiers and putting a Bible next to their beds, because all those agatner and everything, because God is going to help them. God is going to grow their feet and their hands, okay? And unfortunately, those kids are niyamit themselves, okay? But Yeah, when you go and say, listen, I'm going to make sure that tun as portere bitnes, data entry taser bit service. Here is a laptop in front of you. Start learning how to input Armenian or English, whatever language you know, Russian. And we're going to right. follow up with you. We're going to have an instructor come and do those things for you, so that in 6 months, you'll be so great in data entry, so fast, then you will get hired. You will make money. You will have your family's ends meet being created. This is an idea I'm just giving right now, but nobody's going to listen to this idea. Nobody's going to say, now people are going to start writing, he just complained. He didn't say anything. No. When you hire somebody to teach this kid how to do data entry, okay, you need to pay that person. Armenians can tell you, ad Absolutely. martun $1,000 ver, որ եւ та adiga սորվեցնե, տուն կես ad $1,000 մենք ինչ կվնային գնեմ. But that person who's teaching, he needs to survive too. And his specialty is that he needs to get paid. We Armenians associate national Absolutely. ասկային ծառայությունը նյութականով, we progress. If we say որ ասկային բարձրականությունն է ասիգա, it will happen just like people will steal money from you. Okay? Because that person needs to survive. Now, if I need to survive and I dedicate my life to Armenians, somebody has to pay me money, because I have bills to pay. Okay? Absolutely. In the past, I all our kordzichers, Askain kordzichner, they died without any money. Nobody even helped them. Today, you need to get paid. And you need to get paid good money. So that money could be utilized. Now, there are Armenian organizations whose executive directors get paid $400,000 a year. Okay? But nobody knows about it. The minute they know somebody's getting paid money, that's where my tsev tramov comes in. I do everything with your money. Now, today, I'm going to go out with one of my girlfriends to have food, dinner, okay? I'm going to spend your money, because I'm going to make sure that every Armenian gets mad by me saying that I'm spending your money. This is how incompetent and how բզդիկ մտածող ժողովուրդ ենք մենք. Yeah.
Chat խոսեցան, քանի եղավ։ No, գուզեմ հիմա մարդիկ, եթե գուզես basic segment-ը հարցում որ քեզի կրնան հարցնել, like quick speed questions. Guys, there's a question section. Բայց հաջից լուրջ հարցումներ, ոչ ավուշ հարցումներ եւ հարկանքով։ So, եթե հարցում ունիք Ստեփանին համար, հիմա ժամանակն է։ So, հարցումը գա որ քիչ գարաչնե հոսե, բասիկա քիչ որ քիտնան to lighten the mood a bit. Հոդով վաստրմա չնե առանց հոդի։ Առանց հոդի։ Բայց բաստրմային հայերենի ինչ է։ Ինչ է։ Հայերեն ունի բաստրման։ Ինչ է հայերենի։ Գարդեցի բաստրմա հայերեն է։ Թուրքերեն է։ Ինչ է հայերենը։ Արան պետք է գիտնա, մենք շեֆ Արան գա ոստեղ, ինքը պետք է գիտնա։ Okay. Երշիկը սուջուխն է, բաստրման Երշիկը սուջուխն է, սուջուխն է թուրքերեն է։ Yeah. Դեսիր նայք, նայ Google գմտնաս, կսես what is պետք է չունչես համասան երթարում։ Yen for բաստրմա Ima Google-ը պամը գսե։ Բաստրմա is to Armenian what պետք է երթամ նայմ տակեր տաներ, բայց dried cured beef, չէ։ Վստահ հայերենը գա, գիտեմ հայերեն լսած եմ, բայց աչափ Պան չէ։ Երշիկ եւ մեկը թող կրե, վստահ որ հիմա հայերը շատ գիտնական մարդու են։ Մեկը թող գտնա հայկական բարը բաստրմայի համար։ Եվ դոլմայը չնե թոլմայը, չնե սարմայը։ Պատտոց է, սարման և դոլման թրկերեն պարեր են։ Մեր կոյությունը, նենք թուրքի նման ենք, նենք հայ եմ ես, բայց ամեն մեր գոչումները և գիտես ինչու թրկերենով են, քանի որ մենք որ ծարաներն էինք իրենց, մենք հբարդություն չունենք, թե մենք հայ ենք, և իրենց լեզվով պետք է իրենց մատուցեինք։ Եվ վարյանն է, հայը աշխարի ուր որ երթան է այդ երկին լեզուն ամիջապես կսորվի, գիտես ինչու, քանի Թրամփի աշխարի։ Հիմա, եթե ես ասեմ, որ ամեն մեկ հային ավելի Թրամփ պիտի դան, պամնելու համար, վարյանական կկատարեն։ Եթե ես ասեմ, ամեն մեկ մարդ, որ երշիկ բարը կործած է սուջուխի փոխարեն, $10 պիտի տամ իրեն, գիտես քանի օքի վիդեո կղրգե, որ ինքը երշիկ կսե։ Աբուխտը պանն է, սալադն է, չէ։ Դեսար ուր հասած ենք, որ հայերեն չենք գիտեր։ Stepan, ուրիշ հարցում եկավ, are there any restrictions traveling to Artsakh? I haven't gone there, so I don't know, but I don't know. I hear people are going and coming, but I don't know. I mean, I have heard from people who went to Artsakh and came back. As far as restrictions, I don't know what passports they're allowing to go in or not, but the people that I know that they're going, they're from Artsakh. So somebody's asking, you have some really good points, but why the insults? Is it to get attention? Oh yeah, I need the attention. I need the attention. No, the insult is there because it's a fact. I mean, you can't just go and say nothing about how stupid we are. You have to accept that we are a stupid nation so we can become better. And then I know that they say when you're teaching your child, you can't put him down and down, but when he's doing something stupid, you have to tell him so that he can know his mistakes and go forward. Now, I don't need attention. I know people say, you're doing this for your ratings. I don't care. My ratings, I have 5,000 Facebook friends, 4,000 Instagram. I don't care about having 1 million people. Tomorrow morning, I can have 3 million people on I can buy those things, okay? Yeah. My YouTube channel was 275 people. I sent somebody who wants to do my mom to the cemetery. Over the sun, in 1 month, I had 7,000 people.
just because I said, I love that clip. That's my favorite one. yeah. And then I didn't say anything bad. My name came You up. gave them their address. You gave them the address. Yeah, I said. So now this is how you need to act with people so that you can grab their attention. Okay. If I become the typical Armenian intellectual, the pseudo-intellectuals that we have had for the last 100 years, they know proper Armenian, they know a proper way of talking, they wear their ties and saying, Դարիներով մտածած ենք այս բոլորին եւ վերջնական այդ որոշումին եկանք, որ իմ Harvard-ի համալսարանին ավարտած իրավունքս բարդացրե որ հայերը. Nobody's gonna listen to me. But when I say you're basically like, you talk like the Trump of like, but like not like Trump. Trump came to me. Trump came to me and I taught him how to talk because I've been doing it before Trump. Trump recently he started doing those things. But no, my point is this. But you, unlike Trump, said, have really good ideas. That's the difference. My point is this. When you make a person get angry, you make them lose their control. And when they lose their control, I'm easily penetrating their brains. I will leave a mark in their brain for the next 100 years. But if I'm keeping you happy, you will forget me in the next 1 hour after my conversation with you is done. But now, after whatever we spoke right now, when this is over, for the next 2 months, people are going to say, by the way, what happened to that Shunyan from Montreal? Oh my God, we all called him. We went to his house. We beat him up. Stepan okay, so, see that Shunyan, he is upset from me because I have insulted Armenians. Because if I was that Արինոտ թրոշ մեր տաշնակցության ղեկավարությունն է որ մեզի բահեց ասան գրինք ադան գրինք ինչ գրինք 1918-ին նույն այսօրվա Նիկոլին գդարածը տաշնակցությունը գդարեց համացայնություններ սովետների հետ բաների հետ ներքին համացայնություններ օսմանցիների հետ եւ այլն but you can't talk about it and you don't have any proofs for it but right now we do have the proofs che? We see what Nigol did. He went by himself and signed the Tashnaks. In the 1918 Harabeduchun, they didn't ask the minority parliament members, which were the Samanatsagan, Ramgavars, the Henchaks, Jortagan, Gustakshan, and everything. They ignored them and they started doing their dictatorship. Now, can a Tashnak talk about it? No, Arkilvaze Cheskana. But Stepan can talk about it. Now, you go and start digging and digging, and then you see that nothing was different from what the Tashnak party did in 1918 to 1921. From what Nigol is doing from 2018 to 2000. Why did he make this decision on his own? Like, in your opinion, why didn't he consult? Because he's a weak person, and the country is a weak person, and you are not prepared for a war. You are not prepared for the last 30 years. Armenians were not prepared for the war. We were just having fun. Even when he came to power, he was just having fun. We are in our selfish glory. We love him. I'm going to be so happy that I said all those things during this conversation. That's my Armenian. People are asking, are you a proud Armenian? Like, Yes, I can. Unfortunately, they think that to be a proud Armenian is you have to like yell and scream and say bidonek. No, it is the worst of Armenians are the stupid proud Armenians. The best of Armenians are Armenians who think. Now, am I proud? Yes, I am proud. Am I proud of what's going on right now? No, I am not. Again, I am not proud of what's going on right now. But I am a proud Armenian. I said this thing 30 years ago. I wish I was in a deserted area by myself, and I would say I'm an Armenian there. Okay? The minute Armenians get together, that's where we start becoming the lowest denominator of human characters on this planet. Because the yes
comes and takes over Mink. I'm going to start after New Year's Eve. I'm going to start my show, my weekly YouTube show, which is Yes to On gets distracted and then Mink comes up. I put something a month ago. Again, it's going to be the Pari Luis or Stepan Partamen YouTube channel and talking about Mink instead of Yes to On. And I'm going to pinpoint things. And I'm not doing it to achieve anything. I'm just doing it so that I can relax my inner soul. It has nothing to do with Jesus, so by the you way. could get your thoughts out. I need to express, because when I die one day, I want to say that I did my best. It's not that my best wasn't enough. It is that my people don't deserve the best. We deserve the lowest denominator of everything as a nation, but we love to obtain the highest level of anything, from our iPhones to our cars. And as I will make a joke, buy a car means verge. Armenians are only buying cars. And then on every demonstration, we show up. I think the car dealers should have specials before April 24. I mean, when I say special, not to reduce their prices, just to kind of to raise their car prices, because a young stupid Armenian is going to go buy a new car so that on that day he can drive it, so that an Armenian woman or young Why do you Armenian think we're like this? Where does it come from? Lack of education. Okay, now it's good. Okay, you're back. So why do you think we're like this? What's the problem? Why can't we be content with investing our money where it makes a difference in society? We don't like to listen. That's the problem. See, but what's this obsession with luxury? What's the obsession with luxury? Like, why do we care about luxury? Slave mentality. And where does that come from? Does that come from the genocide? Is that pre-genocide? No. We were before that. We were like that too. We have been slaves. The day we became Christians, we lost our pride in who we are, and we became slaves. Okay, our slave mentality tells us the Pakradunyats did it, the Arshagunyats do it, everybody did. Even our clergy, they have done it. Mentality of richness, objects, those make better things in life. Okay, now նույնիսկ բարձ քյուղացին իր ճունեցածը իրեն համար շատ կարևոր է եւ ադիգա գտարնա ամենաարժեքավորը իրեն համար է Հայաստանի մեջ ամենա slave mentality են իրենց ինքնաշարժը ամենակարևոր բանն է, because they had not had anything more valuable than their cars. I mean, their house is given to them. They don't know the meaning of what it is worth, unless nowadays, because everybody's buying. Okay, just babas yastuni inzitse kes hayrigas. Himak $150,000 garje. Let me sell it, get that money. That money makes who he is, he or she. And then they start iraru ketsel. Եղբայր հայրիկը դունը ցկած է 2 զավակին, 3 զավակին, 3 հատը Ադրբեջանցի, թուրք եւ հայ գտարնան, իրարու միս կուդեմ, որ այդ հայրիկին ցկած $100,000 տունը ինչ պետք պիտի բաժնվի, ով որում պիտի գարկացե, որ ինքը ունենա մի անտե, and those are between brothers and sisters. It is the slave mentality. We've been enslaved for almost 2,000 years, and that's in our DNA right now. It has passed from generation to generation. And then the minute you have some money, what you do is the first thing you buy something to show somebody else that you're better than them. Yeah. I mean, I don't wash my car probably like I don't have a car right now, but when I had my car, I wash it like every 3 months, or every time I need to go out on a date with a new woman, I go and wash my car, because all my girlfriends, they know who I am and they don't care how it is. Okay. Here in Armenia, every corner there's a car wash. People wash their cars on a daily basis because that's their pride.
Now, if you are driving a Russian old car, that is your pride. If you're driving a brand new, whatever it is, 2018, 2019, that's your pride. And then you drive accordingly. That mentality needs to come out. If there is a traffic and there are two lines, suddenly this SUV, which is a Ford, or it is a Kia that we don't even look at in America, but it is very valuable here, okay? They will come and put their car in front of the other one, and then you have to obey them. See, that is a slave mentality. We are not proud Armenians. Our pride only comes, we are the first Christian nation. Big fucking deal. Who cares? There are so many Christian nations. Right. They have taken that Christian identity and implemented to benefit them. We have taken that Christian identity and destroyed ourselves. And then our pride is only to tell to the world, we are the first Christian nation. Yeah, like what does that even mean? Yeah. I mean, right now we are the mockery of every nation on this planet with what happened in the 44-day war. We really are. When Egypt went to war with Israel, they had more pride than what we did with upon Azerbaijan. The lies that we presented. Egypt lost the war. Syria lost the war with Israel. Okay? We just gave lies. I mean, remember, somebody puts like a comparison on Facebook. Remember Saddam Hussein and his during the war and his defense minister or whatever was going, we did this, we did this, we did this, and then they divided the video and put Ardzun saying the same thing. And then we look at Iraqis and say, those are stupid people and we are the first Christian We're nation. doing the same thing. The smartest people on this planet. You know, we had Victor Partsamian. You know, Stepan Partsamian has 5 books about how Armenians are smart. I'm the only guy who has books about Armenians, how smart they are with the proofs, okay? Yet, we became the mockery of the whole planet. I mean, African tribes will be much smarter in fighting each other and knowing how to do things with their just bow and arrow than what Armenians did with Azerbaijan. And that's absolutely. And that's what we need to start reflecting, kind of looking at what our weaknesses were, looking at what we're doing wrong, admitting that we don't have all the answers, admitting that we're not the best, admitting that God alone won't save us. For so many years, I have given a suggestion, which is called Geno Live. Nobody follows me. For every action, there is a negative and positive reaction. Okay? We Armenians will sit down on the negative reaction of the 44-day war for the next 100 years, just like we did with the Armenian genocide, which is not even compared to each other. One was 1.5 million Vochkhars being killed. Here was 8 to 10,000 Armenian citizens were killed. Okay? But we will sit down on this thing, and then every November 9th or 8th, I don't know what day is, we're going to have demonstrations. And then we're going to yell, Baykar, Baykar, Minchevir. Instead of looking at the positive aspect that մենք բախարակ վեցանք, բացահայտ վեցանք, we were bare naked in front of the whole world saying that we've been bullshitting. So let's take that as a point that we will not bullshit anymore. Okay? Right. And then go forward. Let's see what we can do to progress. And that is the Geno life, the living of the gene. Okay? But Stepan Partsamian is not a PhD candidate or PhD person from Harvard or anything. But Stepan Partsamian has given more positive suggestions to become better than any other person on this planet about Armenians. But, and then we love excuses. Just like when I watched Samuel Babayan's interview, when he said that he gave a suggestion on how to have two Darper Jogadner at Artsakhi Harava, որ Azeriները ադեղեն ներս մտան Bashpaneyin, one of the generals said, because Samuel Babayan is giving that order, or the suggestion, I'm not going to follow. And he's a military person and Samuel Babayan was the national security person for the Artsakh government. So now, will there be a military tribunal on punishing those generals? No, they will not. So
Therefore, I enjoy life by watching those idiots Armenians thinking of they're very smart. And I just pinpoint things. People are telling me, how come, Stepan, in this 44-day war, you were not on social media all the time? I said, for 30 years, I've been on those social media, and I have given suggestion that this day is going to come, and we need to be ready. Now it's your turn to just go and bullshit. Because if I go on the air, what am I going to say? I told you this. I hate to do that thing. But from time to time, I'm saying, I told you it's going to happen. I told you. I gave a suggestion of having a satellite in the orbit instead of being so proud of our fucked up tricolor flag that every Azeri is spitting on it right now. Okay? But okay? When we flew that tricolor in the in the orbit, I went on there and I said, you guys are stupid dumb asses. The Azeris are taking their second satellite. Ինչ կիրեսուն ենք պաներեն, մենք հբարդ ենք 2800 տարի, մենք հրոմից ավելի 5 քաղաք ենք, բայց 2800 տարի մենք չաբեցանք այս երկրի մեջը, մենք 2800 տարի, it was the continuously inhabited city, but not by Armenians, because we've been slave to other people. Yerevan was the stupidest place in proper Armenia back in the day. That's why it survived. Okay? Now, that same drone that I was talking about made the war go in the direction of the Azeris. $50 million. There was one drone in the space. But because Armenians are only Khorovats people, they only know that Gova Gemortem, Govin Misere Gevnam $100 Zachel, Bizdik Panere. Kante or Madazim were Hagagan satellite in the orbit that you can have telecommunication means that you can win millions of dollars with it. But then, why should the Armenian government think about it? Because the Armenian government individual is not going to make the money. So here comes the same situation. It's the yes, me, instead of we. And unfortunately, between me and we have turned the we's of the whole planet. That's how unfortunate we are. So, well, I hope that we're going to change that. I hope that the new generation... So what's the deal? So we're doomed. So I'm just laughing at them right now. We cannot do anything unless major thinking abilities change within Armenian nation. Okay, and it's not going to change. We're still going to follow Jesus Christos and his Jewish disciples. We're still going to follow what others are telling us to do instead of being strong and say this is what we can do. But we can't do anything right now because we are me. It's all about me. So there's nothing we can do. I know you keep saying this, but so you're saying let's just like forget about fixing ourselves because there's nothing we can do. No, I gave a suggestion. I said in the diaspora, same thing in the when I said let's spend money backing young Armenians in education, in reaching political positions. Then in 200-300 years something might change. Just like for 600 years we didn't have a land, and today we have. We had it for 3 years, lost it in the Second Republic to the Soviet understanding, not being independent. Now we have the Third Republic for 30 years. We're going to lose this one too, and probably in 200-300 years we might have it again. So that's the long-term solution. What's the short-term solution? So short-term solution is right now for the diaspora Armenians to collect money, establish funds, not to help Armenia, but to help educate Armenians in the diaspora in becoming political candidates, becoming political people, and not say, oh, Mr. Michael Jackson is running for office, let's go and help him. No, let's look for Hagopian, a young kid who graduated with an A and he wants to go into political science. He wants to become a lawyer because he can make lots of money. Let's go convince him and say, you know what? We're going to back you by $2 million to get your education. And then when you become an international lawyer, instead of running after ambulances, chasing ambulances, you can make more money. But we're funding you with $2 million right now. For the rest of your 10 years, that $2 million a year.
Go get married, have kids. We're going to pay you money to pay for your kids when you are getting educated. When you're 18, 19, 20, go get married. I mean, that's another topic we'll talk about another time. Have 5 kids, and we're going to give you $250,000 a year so you can keep those 5 kids in a very healthy environment and let them become as smart as you are, because we will back them up again. That money you're sending to Armenia is a quarter or $1 in our pockets today, because France, Canada, US, United Nations, even Turkey, you will see, even Turkey will provide funds to Artsakh. You will see that thing coming too. And then this conversation, you have to remember, I might forget it, but so the diaspora helping right now Armenia is pocket money. Right now, the United States of the Congress has $250 million allocation type of thing that they're working to be allocated to Armenia. Okay, the same thing France, the same thing Russia. So those are billions of dollars that Armenians will never be able to collect. But your $50 million in your community in Toronto will make an Armenian young kid advance in society. And then another thing is, a kid who is an Armenian kid from your school in Toronto. How many schools do you guys have? I'm in Montreal. We have maybe 3? five. Oh, 5 schools. And not even one Armenian writer that you guys have. A writer, when I say a professional who has written novels, who sells in Armenian and people buy. So when you, for every person you're putting in a political arena, backing him up, you put one Armenian who is devoted to Armenian culture in Armenian language. I don't want French writing Armenian kid coming from École AGBU or the other Tashnak Henchak Ramgavar Catholic. I don't care about. He has a huge field, but a young kid who has mastered the Armenian language, you say, you know what? At age 21, we're going to give you $100,000 and you're going to sit down and write 2 novels. Where is our pride in having? We talk about Rafi, we talk about Bari Sivak, but there's nothing new. And that's the demise of the nation. When I say we are doomed, because we're not creating culture. So when in Los Angeles, over $30 million being spent annual basis on 13 schools, and not even one Armenian writer has come out from those schools as a professional writer who writes 2 novels a year and sells 100,000 copies to the 400,000 population in just Los Angeles, Southern California. That means whoever invested that money in that kid is making his money back, and then you make that money give to other people. So those ideas I've been talking about for almost 25 years. Nobody listens to me. Now, if we create culture, we will create the proud Armenian. But since we are not creating culture, oh, you know, he's a good rapper. You know, he's a good singer. You know, Osinch company niren love paneradze. Who gives a shit? Yeah, what is the nation benefiting from System of a Down right now? What is it? Oh, awareness. Who gives a shit about awareness today? But if you had a young kid who has written a novel, an Armenian novel, and you had the people, see, we don't have the people who are be reading the novels. That's how stupid our nation is. Nobody's going to buy an Armenian book to read an Armenian book, but everybody will go and buy an English written book about Armenians who went to the genocide. Let's make this thing #1 on the top 10. Again, I awareness. think the problem with that is also, even in the diaspora, even people that went to Armenian school, like, I feel like when we leave high school, like I went to Armenian school my whole life. And when I left high school, for the longest time, I didn't read anything Armenian. I know how to read and write Armenian. But for sure, it's much easier to grab something in English and read it faster than to charcharvis kichma like gartal. Okay, if I tell you, I'm gonna take you as an example. If I tell you, for every book that you read, Armenian book, and give me a report, I'm gonna give you $1,000. Now you might not do it, or you will do it too. So many other kids will do it. Yeah, of course. Well, first of all, because I want to. Second of all, I mean, I think anyone would do it.
Exactly. If I tell you I'm going to give you $5,000 for every Armenian book you read, because I do have $500 million sitting that we collected as a diaspora, instead of giving it to Armenia, because Armenia is getting their money. And what we're doing is not even helping in a small bit. Okay, Advaryanin Zimborin $300 կամ $1,000 գնացավ։ Բայց եւ որ տուն աբակա սերունտին տրամով everything happens for money։ Տրամով իրեն հայերեն գարտացող գտածնես։ Այդ 18 տարեկան երիտասարդը, որ հայկական դպրոցը գավարդե եւ ինքը երևակայություն ունի, քանի մենք 135 ալիգա, եւ հայերենով վեբ մը գրե, թուն երտաս ատքիրքը կգնես։ Եթե թուն կգնեցիր, քոնոման 50,000 հայ դիրերտա ատքիրքը կգնե։ So now մենք զարգացած հայեր կստեղծենք, որ ոչ թե զարգացած ֆիզիկոս է, էկոնոմիստ է, այլ հային դեսագը, որ հայկականով զարգացած է ինքը։ Եվ ճշմարտության ետևեն է, քան թե որ ացուդը Քիրկոլ լուսավորիչը եկավ եւ աղոթեց դրտակ տակավորին խոզի կուլուխը դարձավ մարդու կուլուխ։ Այսինքն աճապ էշություններով, so հիմա ինչպես կրծա լուծել այդ խնդիրը հային տրամ դալով։ Հիմա հայերը ասիկա լավ քաղաքապետ չէ։ Մարդը եթե բիդենե պետք է առանց տրամ առնելուն է, անցան այդ օրերը։ Այո։ Մենք Արշակ Չոբանյաններ չունենք, Վահան Տեկյաններ չունենք, Եվա չենք ունենալ։ Մենք Մուշել իշխան չենք ունենալ ավակային։ Ասմարտիկը իրենց ժամանակաշրջանը այդպեսին է, որ պետք է ընեին։ Բայց այսօրվա ժամանակաշրջանը, եթե Մոնտիալեն Սարգիս Սարգսյանը դիտելն է, այսօրվա չափանիշով իր հարգապաշինին վարձքը Մոնտիալի մեջ $2,000 է։ Այո։ Ոչ եկեղեցի միդիկատ Սարգիս Սարգսյանին ասե, որ արյաս $2,000, վրանը $1,000 եւ տուն աստունը ապահովված է հաջորդ 3 տարիները մենք պիտի վճարենք, քանի որ մենք տրամ ունենք, նստած է տրամադամ մեջը։ So ասկա ընդհանուր գենցաղային մտածելակերպն է որ պետք է փոխի։ Եվ քեզի վստահեցնեմ, մեզի մտիգնողներեն ոյ մեկը դիչի հասկնա հիմա ես ինչի մասին խոսեցա։ Քանի ամենն սահմանափակ մտածելակերպ ունի։ Գարձեմ մեծամասնությունը, որ հոսեն եւ գարձեմ իրենց կհասկանան, որովհետեւ շատ մարդիկ թող սկսեն անակ մտածել։ Ամեն Լոս Անջելեսի մեջ 13 հատ հայկական վարժարան կա։ Թող տրամով ես դարիներով ասած եմ ասիգա։ Ես հային հայ կդարձնեմ դոլար, ամերիկյան դոլար, աղոթելով հայը հայ չի դառնար, բայց դոլարով հայը հայ կդառնա։ Հիմա առաջարկս է, ամեն մեկ երիտասարդ հայերեն քիք որ կգարտա եւ մաքուր հայերենով քրավոր եւ փանավոր կներկայացնե, իրեն $1,000 կա։ Գիտես Հայաստանի մեջը օդար բարեր այոս մարդիկ չեն կորզածեր։ Հայաստանի մեջը ծնողքը ամբողջ ամիսը իր աշխատի որ $1,000 է, մայր եւ հայր։ $1,000 ադոր համար հիմա կապիտուլյացիա բարը օգտագործեն։ Օրինակ համար, բիցես որ չես կնար փոխել, չէ։ Ես հայտարարեմ, որ $1 միլիոն ունիմ եւ եկած եմ Հայաստան, իրականչուր երեխա, որ գտնա հայրենով, քրավոր եւ փանավոր, քիրք մներգայացնե, իրեն $1,000 պիտամ։ Ամենագսկսին գալու եւ խոսիլ։ Կոնկրետ այս բարբադինը ինտոնացիանելով եւ ասեմ գործընթացի չես կնար $1,000։ Այդեն կոնկրետ։ Ուրեմն հաջորդ այդ սխալը ընդունելով ինքը, բայց ինչու պիտի ընդունի, քանի որ $1,000 պիտի ստանա։ Գերտա վարյանական կփոխի։ Եվ հայերեն բարը կգնա եւ գուկա հայերենով գոսի։ $1,000 So in other words, let's put our money where our mouth is. Exactly. Ուրեմն bullshit ասկասիրություն բիչնենք այլևս։ Ասկը եթե առաջ պիտի երթա, տրամով առաջ պիտի դանենք։ Նայ հрьяաները Իսրայելի ինչպես ստեղծեցին, գիտես։ Ասկա բացի քեզ անցան անգամին։ Ոչ։ Արաբները Բաղեստիներ չէ։ Այո։ Եվ հանգարցակի 60 տարի առաջ Իսրայել եղավ։ Ինչպես եղավ։ It was ինչպես որ գիտեմ, it was England that gifted it to them. Հա, բայց they were living on the land, չէ։ Այո։ Okay, բայց ինչպես էր։ Not all of them. There were Jews on the land. I know, but it was a systematic planning. Հрьяաները կացին ամուսիններ ապրան այդտեղ, հասարական դուներ բացին։ Իրենց գիները բորնիկ աշխատան։ Արաբները եկան տրամով, սիրապանեցին, սեքս ունեցան այդ գիներուն եւ տրամ վճարեցին, հрья գիներուն։ Հрья գիները այդ տրամները արին, ամուսիններուն միջոցով սկսան property-ներ քննել։
Արաբներու տրամով մի անտե բարգան իրենց հետը, արաբներու տրամով իրենց դուները քննեցին, իրենց շրջանը քննեցին, միջ այդ իրենք սկսան աշխատել օդար պետություններում մեջը, որ ինը բաստ իրենց որոշումներ կատարվին։ Մենք հայերը սկսպասենք որ Երևանը ամեն բորնիկներով լեցուն է, ամեննա գաշխատին գոր, տրամով գաշխատին գոր ամեննա։ Օ, անակ պամիս է, մեր մասկը մակուր ասկ է։ Բայց բիդաբրին չէ, բիդաբրին։ Hello, yeah, ցերկ Իսպանիա ակտիվ։ So սա ճշմարտություն է։ Նրանք երկիր ունեցան եւ անաբադը շուրով լեցուցին։ Մենք աստեղ շուր ունենք, գցենք որ ազերիները կորզածեն եւ մենք չոքլա կորզենք։ Ինչու՞, քանի որ այդ քիդակցությունը չունենք։ Մեզի համար ավելավ է որ շուրը որ քյուղացին բիդանք տրամ աշխատենք վրան։ Քցելու խապելու երկիրը ասիգա։ Մինչև որ այդ քցելու խապելը չի վերանա, չի փոխվի։ Եվ միակ ցեվը որ ադիգա կմնաս փոխել, it's with martial law. Զենքով, միան զենքով գա հայոց բրգություն, եւ որ դեսնես որ մեկը շահակորձե որ իր քյուղացին, քաղաքապետը կշահակորձե որ հարցում չես հարցներ։ Իրեն գվերացնես, գսպաննես, 5 հոգի գսպաննես, մնացած ամեն ենթակա գլան քեզի։ Մեր ասկը միշտ այդպես եղած է։ Բայց եւ որ ուրիշը մեզի եղած է։ Իսկ մենք իրարու հանդեպ ադելություն ունենք։ So շատ ավելի հիմա ծայրահեղություն մներ ասիգա, բայց միսը որ բացատրեցի, շատ ավելի սովորական բան է, բայց պատրաստ չենք դնելու։ Մենք մշակույթ չենք ստեղծել, որ այսօր յուրաքանչյուր հայ երկիչ Հայաստանի մեջ մշակույթ չստեղծել, որ գնթորնակե որ որերը շարժեն, ուրիշ բան չնեն։ Սպիրկի տարածքին մենք ոյ Հայաստանին գուկագոր ինչ մաքուր է։ Ամեն ազերիական մուղամներ են երկազնին։ Արմենջիգեն մինչև Ռազմիկ Ամյան վերջերս Արմեն Հովանեսյան ամեննա մուղամներ երկեն գոր։ Եվ մեկը միան Ստեփան Պարտամյանն է թիմազին հայ հողապական տաշնակցության, ասինչ ագումբը ջաշկերուտ պարանտեզ, հիմա կովիդի ժամանակ չէ, բայց կբերեն երկիչներ, որ թրկական մուղամներ երկեն գոր, հայերեն բարերով։ Եվ գուրախանան գոր, որ քանի այդ երկիչը մարդիկ ունի կբերե, ագումբը տրամի դաշխարի։ Նույն բորնիկությունն է։ Մեկը աղջիկը ոտկը կպանագոր, մյուսը գուսակցությունը թուրը կպանագոր, որ տրամ աշխատի, կարևոր չէ թրկական մշակույթ թողելա։ Բայց քանի որ հայերենով երկեր, քանի որ դքեդ են եւ չեն գիտեր դարբերությունը հայկական երաժշտության չափանիշներուն եւ մեր հարևան երկիներուն, բաժարապանություն ունի։ Իրենք մեզ մեկ կողցան։ Ինչ կողցան։ Դերը ստրուգեն բան մճարներ, ստրուգը դիրոջ մեկը կողնա։ Դերը ինքը դերն է, ինքը բերած է ամեն ինչը։ Եվ որ թուրքերը եկան եւ մեզի իշխեցին, մենք ուրիշների ստրուկներն ենք, այո, թակավորություն ունեինք, բայց բիզանտացիներուն բանն էինք, ստրուկներն էինք, չէ՞։ Բիզանտյան գործընկերացավ, մեր դերերը եղան նոր դերերը, սալջուկները եւ մոնգոլները եւ ինչերը որ թուրքական ցեղը ստեղծեց։ Նրանք մեզ մի բանարին։ Մենք ինչ ունեինք որ այդ ժամանակ։ Հայկական եկեղեցիներու մեջ այսօր նկարները որ գտեսնես պատերու վրա թրված հայկական չեն ալոնք բիզանտական գայստրության այդ օրերին ինչ որ նորություն էր մեր եկեղեցիներու մեջ նասկսան պատերի աբագիներու վրա նկարներ տնեն հայկական եկեղեցիները քար եղած է քարա մնացած է մեջը երբեք աբագի եւ գծակցություն չի եղած բայց քանի որ ստրուկ ենք մենք եւ մյուսը արքայություն էր բիզանտական գայստրություն ընթորնագեցին հիմա եկեղեցիներ կմնաս դեր եւ դիգին ասինչյանը ասինչ աբագին փանը գծակցություն իրենք նվիրել են քանի որ իրենք հայկական մշակույթ կդարածեն գո ջիվերիս կուլուխը ադիգա հայկական մշակույթ չէ բայց պիտի ներկայացնես չէ սա է մեր ասկի դժբախտությունը ասիգա է Հուսամ որ մարդիկ ավելի մտիկ են ցեզ եւ մտիկ են եւ իրական առանց հայերեն փարաչեմ կտարգոր առանց judgment-ի այո կնամ երրի երկրորդ սիրեմ նո բայց որովհետեւ իսկապես որ հետս կխոսիս կոր բարձ բաները որ բացադրես կոր նույնիսկ միտքես չանցած եւ
ամեն անգամ որ քեզի մտիկ կնեմ կամ քու պրոգրամը մտիկ կնեմ գանտրատարնամ որչա սուդերու մեջ կաբրինք, որչա սուդերու մեջ մեծերենք եւ գսկամ որ բարս թե որովհետեւ արդեն ադոնց որ մեզի ուսուցիչ էին, մեզի սորվեցուցին իրենց արանանք մեծերեն, so քեզի շատ կարևոր են որ մեր վախն է աբական փոխենք Քիլես ինչ է, այսօր հայկական վարժարաններու բոլոր ուսուցիչները, քանի որ դոնորությունը իրենց կբարդացրե, որ օրինակ Ամերիկայի բարակային, Կալիֆոռնիա բարակային, Կալիֆոռնիայի ուսումնական խորհրդի չափանիշները պետք է ներկայացնենք, որ չգործնենք մեր իրավունքը որ դպրոցն է, ըստ բայց ադուղությամբ կացած են։ Մեկ-երկու հատ հայուհիներ լան իբր հայոց լեզվի ուսուցիչ կամ ուսուցչուհի, որ իրենքը ինձ նման շատ լավ գիտեն, բայց իրենց ապրուստ ապահովելու համար պետք է լրեն, թե ոչ իրեն գանեն, մորակրոչը մեկը կբերե հոգապարծուի ադենաբեդը, okay? Ուրեմն իրենքը պիտի շարունակեն ադիգա, եւ հայ եմ ես, քաչ վարտանի թորն եմ ես, ով էր վարտանը քաչ չեր, վարտանը գործունցուց, վարտանը քաչ չեր, եթե քաչը լար չեր գործունցնը պատերազմը։ Հիմա օրինակ պիտամ քեզի, հերոս տղեկը քերի բռնվեցան եւ եկան եւ հերոս դարձուցին իրենց Որ մեկ հերոսը քերի կբռնվի։ Հիմա նա ասիկա դաժան բան եմ ասում քեզի։ Այդ 66 կամ ասում են բավական թիվով քերի կա։ Քերիները որ եկան Հայաստան, ամենն իրենց հերոսացուցին։ Ինչու քերի բռնվեցան ասելով։ Բայց չէ՞ որ մեզի սորվեցուցածեք որ հերոսը քերի չի բռնվի, քերին հերոս չի գնա։ Հերոսը գհերոսանա կսպանվի, չի ցկեր որ տշնամին իրեն արնի։ Բայց քանի որ հայերը հայերեն չեն գիտեր, քերին որ գուքագոր, մեր հերոս տղեկը եկան։ Ինչ են իմ հերոսը։ Եթե հերոս չեն ինչ են։ Քերիները էին իրենք։ Սովորական բարձ քերիներ։ Քաչ վարտանը հերոս չէր։ Չէ՞։ Ինչ էր քաչ վարտանը։ Խիլջի արդարության համար։ Մինչև հիմա վստահ եմ որ Մոնտրեալի դպրոցներում մեջ 5-6 տարեկան երեխաներուն հայ եմ ես Կացվատանի տոնն եմ ես։ Եվ մաման բաբան գուրախանան, հայրիկը մայրիկը գուրախանան։ Քան թե բացատրեմ որ վարտանը էշ նահատակ կնած, մահն իմացյալ ամմահություն է։ Հա, օքեյ, так, եղավ։ Չէ, հերոս կոչեն իրեն, քանի որ ինքը գիտեր որ մերներ։ Հիմա ոյ մեկը չուզեր մերնին։ Հիմա մարդիկ ծևեր կմտածեն, որ ինչպես կմնան իրենք ապահովել։ Եվ հերոսությունը մահի հետ կապ ունի։ Բայց հիմա ցավը տանեմ, կամ օրինակի համար Ավանակ Նիկոլը 3 եւ որ Սյունիքի մարզի դերթար, Ղափանի կամ Գորիսի մեջ ամբյոնը բարձրացել էր նահատակված ներունադեր, ռուսական սովորությունով ոդկա խմեցին, գենացրին, մերնոներու գենացրին։ Սա հայկական սովորությունը, հայերեն ադատ է ասիկը։ Մեկ վարյան, գենաց խմեցին։ Հա, նահատակներու գենաց խմեցին։ Սա էշուչան չեմ դեսած, ես գիտեմ որ լահմաջուն գուտենք։ Ադիգա անոթի են ասում, բայց հոս Հայաստանի մեջը գենացներ կա։ Մերնո մարդուն 45-ին 7-ին պետք է ոդկայով զարնես եւ խմել։ Իհարկե, ցերկը չեն զարնել, քանի ցանգել է եղել, բայց նահատակների գենացը ինչ էսել է։ Աբակա սերունդին ինչ կսորվեցնես կրթուն։ Այսինքն մենք ասանք մանր էշություններ ուրակեցման ասած ենք եւ ասկի ուղղություն կփոխենք կոր։ 3 օր սուքի օր է եղել։ Մեկ օրը չի բավեր, 3 օր սուք պետք է ունենք Հայաստանի մեջ։ Ջիվերից ոյ մեկնասուկ ամբոր մերած մարդ ուներ, ադիգա սուքի մեջ է։ Ադիգա սուքի մեջ է։ Երևան քաղաքը ամեն մարդ խանութները բաց էին, ամեն մարդ կաշխատեին գոր, ջաշարանները բաց էր, ջաշարանները մարդիկ կուտեին գոր, աղջիկ տղա իրարով զարինդագը պատտված գահամփուրվեին գոր, մյուսը անգո աթորի վրա նստած սեքսերքի իրարով։ Սրանք գտեսնես գոր, չէ՞։ Բայց հիմա ամբողջ գեղձավոր բաներ են, գեղձավորություն։ Հա, հիմա սպիրկի թերթերն աբիտ կրեն, Հայաստանի մեջ 3 օր սուքի օր հայդարարվեցան, այսօր ասուքի օր է, այսօր ինչ ենք 3, հա, ցերկովը 2 շաբթի է, սուքի օր է, մերկովը 3 շաբթի է, սուք են ելանք, հիմա գարտեվն պարտիներու կսկսին։ Արդեն ես արդեն լսեցի գան մարդիկ որ գսեն որ չեք կրնար ասիգա պոստնել Instagram-ի վրա, որով սուքի մեջ ենք հիմա, հոս Կանադա աբրող։
Ha, avanakların Kanada'ymış na avanaklar gan. Haystanıymış na hay askı avanak askı. İnç sele suki meçeng, inç knenkor. Kante orası ras yere gorva meç. Betki adan panel mıdazem var. Aşkadim, tınem, hanem. Çemkidir. Oynagan var. Stepan partamyani kaaparı. Haydararenk, irakançur, hay yere xabor, hayren kirke garta. Yevguka gıpatsadre, iren $1000 biddank. Avrini bastavore, kante vor, suki orgoçes, yere gornestis, Spilki meç darpir eşuçunerov, Hayastani meç darpir eşuçunerov. Zül askenk, menk himagete işve sonrası yeteyes lineyi Rusastani general Styopa Partamovski. Okay? Yevese vor yes bit zarayem in ampoç gankimin atsaz orere hay jogurtin uçun dalu. Amen amadik kıneyninzi. Nach kovazak nere gemodenayin. Hedo anuk vor başton guzeyn anuk gemodenayin. Եվ այդ քողավազակները ճաշտոն արնողները ոյ մեկը ասկի մասին չեն մտա, իրենց մասին են մտածեն։ So հույսկա հաջորդ 100 տարիներեն հետո ես ողջ չեմ մնալ։ Իմ հաջորդ 20 տարիները արագ հույս կունենա։ Չէ, արագ չլներ, չէ։ Ինչպես մեր նախնիները ազատանկախ Հայաստանից հետո ազատանկախ Հայաստան կսպասեին, որպես ամենն ամերան 91-ին Հայաստան եկավ, կամ արդեն բան եղած էին ամնիժիա ունեին, չէին իշել, որ Հայաստան անկախացավ։ Հայաստանը ասանք կմնա ստրուկ իրավիճակի մեջ է, Ռուսաստանի հսկողությամբ, Ռուսաստանը պիտի պաշտպանի մեզ, ուրիշ ոչ պիտի չի պաշտպանի։ Հաջորդ պատերազմը որ պիտի լա Իրանի ժամանակ, եթե մինչև այնադեն հաջորդ 1 տարվա մեջ մենք մեզի շիդակ ուղղություն մեջ չտնենք, ասկիա գործընծնենք, կամ եթե շիդակ ուղղություն մեջ տնենք, նե գրնանք թերևս իդ Արցախը մեզի իդ կա։ Գախումնի պատերազմը ով պիտի հաղթե։ Եթե Adică ce սպասեցի որ ադսես։ Հա, բայց հարցասիգայը մենք նույնիսկ adică պատերազմ պատրաստ պիտի չլանք։ Սորեմն ատկե 30 տարի հետո adică գործընծնենք նորեն։ Մենք կգործենք որ փամը որ ունենանք։ Հիմա այս iPhone-ը որ քեզի հետ խոսում որ իմն է։ Հավիտենական իմն է, մեկը չի գնար իմ ցերքից սարնել։ Մենք անանք կգործենք որ առարգայական, բայց երբ որ հող է սահման գա ճշտամի գա 4 կողմը, okay, բիդի կորձեր գդարես որ adică հավիտենական չեն է նվազագույնը 200-300 տարվա գոյություն ունենա։ Ինչու՞ չէ հավիտենական, բայց հավիտենական անալու համար նախ թունքը մշակույթը պետք է զարգացնես, հբարտություն պետք է բերես եւ միջազգային երկիրներու մեջ քո լրտեսները պիտի ունենաս։ Լրտեսները քիչ մը զայրահեղ բառ են։ Քո կորցակալները պիտի ունենաս։ Քո նպաստ քեզի աշխատող մարդիկ պիտի լան։ Եվ adică մի անտեն նյութականով գտնասն է։ Իսկ աստուծո աղոթքը մեկ տարվա մեջ չլար adică, մեկ տարվա մեջ անկարելի է։ 30 տարվա մեջ կմնարել լա, չէ։ Այո։ Okay, կամ օրինակ համար $50 միլիոն եթե այդ դրոնների հագա կորձիկը որ գար, որ ռուսերը պատրաստ էին ծախելու մեզի, կամ նույնիսկ Իսրայելը պատրաստ էր դրոններ ծախելու մեզի եւ մենք չարինք։ Նորեն կդրվի սկոր freeze frame եդեգա Նայեք քեզի դեսեմ գա Okay. So ասանք բաներ Okay, հարցումը ունիմ քեզի համար, որովհետեւ այս հարցումը շատ գել է հայերուն մեջ, արևմտահայերուն մեջ։ Երբ որ դպրոց կերտայինք, որ մենք արևմտահայերը գորով շատ կխոսենք, ամեն մարդ գիտե գոր։ Դպրոցը մեզի գսեին գորը հայերեն չէ, գորը նույնիսկ արևմտահայերեն չէ։ Հայերեն է գորը։ Ես հայոց լեզվի մասնակետը չեմ, գնամ ուսումնասիրել, բայց գորը այսօր գոպտակորձվի իբր ներկա գադարյա։ Ես անան կբացատրեմ, որ գբարգիմ գոր, այս վարգյանից գբարգիմ գոր, գբարգիմ ընդհանրապես գբարգիմ։ Ուրեմն հայերենի մասնիկ մնե, չէ։ Գնամանի հիմա չեմ գիտեր, ես մասնակետը չեմ, բայց ես իրեն ընդունած եմ հիմա իբր ներկա գադարյալի։ Տարբեր փարփարների մեջը արաբական, թուրքական, բարսկական բարեր գոյություն ունի, որ մարդիկ հբարդ են, որ հայերեն է։ Ջան։ Գարմիր ֆստան հակուցի, չէ՞։ Կեսապցիներուն հիմա կնասե որ այդ ֆստանը հայերեն չէ, կսպանեն քեզի։ Ֆստանը արաբերեն է։ Հա, բայց թուրքերից եկած է, արաբներից եկած է մեզի։ Հայերեն հակուստ է։ Okay, թերևս մեկը պետք է ատգորի մասնա գիտելիքները նայ, որ գիտելիքնից շատնա,
Աչափ մենք ավելի հբարտ կլինանք։ Հիմա քան թե որ մեկը նստի Նիկոլին մասին մտածե, թող մեկը նստի այդ կորին բացատրականը ստեղծե, եւ քանի որ social media գա, մեջը դարաձյալ է։ Ես պիտի չնեմ ադիգա, գենտատրոնը վեճաչան քուխիս պիտ բայթի։ Բայց ես այլևս կուզեմ որ հանկիստ կյանք ապրեմ։ Ես Հայաստան եկած եմ ոչ մի բան անելու, բարձրապես հանկիստանալու։ Հանկիստ ես հիմա Հայաստան։ Հա, շատ հանկիստ եմ։ Ամբողջ օրը կքնեմ որ։ Ինչ աշխատես Հայաստան, գիտեմ որ դու արդեն մարդիկ շատ կհարցնեն որ ինչ կնես, քան շոյեց զադ, ինչ կնես։ Ես շոյեն Թրամփ չեմ աշխատել հոգիս։ Ես CIA-ը ինձ Թրամփ կվճարե, KGB-ն ինձ Թրամփ կվճարե, Mossad-ը կվճարե, Չելսեցի հիմա Սորոսը գրվեր էր քիչ առաջ կոմենտներում մեջ որ Սորոսը քեզ կվճարե։ Սորոսին դեռ չեմ թիմած։ Սորոսին չեմ թիմա։ Թող ով եթե մարդ կա որ գիտե որ Սորոս ինձ կվճարի, որ խնդրեմ ինձ part-time@part-time.com-ին email-ը գրգեցեք, եւ կամ Թրամփը սավակեմ։ Ես տարօրինակ մարդ եմ ես Թրամփ չեմ սիրել։ Ես $1000 պետքություն ունիմ աստեղ Հայաստան ապրելու։ Ես ոչ մի բան անելով հիմա հոստ նստած Ամերիկայի մեջ $1000 կաշխատեմ։ Ես իմ խելքս կորզածեմ, ես չեմ ուզել որ 100,000, 200,000 աշխատեմ Թրամփ թիզեմ, չէ։ Ես 40 տարի Ամերիկա ապրած եմ։ Ամերիկա pedagogan նպաստ չեմ ստանալ, այսինքն SSI, Social Security, բան չեմ, թերգանուխ է 58 տարեկան եմ, okay։ Բայց ես օրինակի համար ես մի անգլնամ ադիգա անել։ Ես մեկ ամիս կաշխատիմ $10,000 գնեմ, 10 ամիս կուքամ աստեղ գաբրիմ $1,000 ամիսով։ Ոչ տուն ունիմ, ոչ տեղ ունիմ, ոչ բանի երկրի վրա հարստություն ունիմ, իմ հարստությունս իմ անունս է Ստեփան Վարդանյան։ Եվ ոչ ոք ին նման հարուստ է։ Եվ խելքդ է։ Հա? Քո հարստությունը քո խելքդ է եւ լեզուդ է։ Հա, բայց նայ դասավորած եմ, չէ։ Ես 4 ամիս է Ամերիկայի $10,000 աշխատեցա, եկա ամիսը $1,000-ով աստեղ, հիմա 6 ամիս հոսպիտալ եմ, $6,000 ամեն ամիս $1,000 ծախսելով, եւ նա ես ոյ մեկ ամշնալու բան չունիմ, ես բացահայտորեն գսեմ որ։ Իսկ մարդիկ կան արդու արդենան գսեմ որ այսօր պետք է $20,000 աշխատիմ, քանի որ Bentley-ս ամսականը $2,000 է, չեմ գիտեր ինչ։ Կամ ես թիզեցի $5 միլիոն։ Ում չի վերուն $5 միլիոն թիզերս եւ որ դու կյանքդ չես վայելել։ Հիմա կորոնան գա, եթե կորոնան չլարն է, ես Հայաստան 3 շաբաթոց կլայ, 1 շաբաթ ուրիշ քաղաք կերտայի։ Քանի որ ես ներողություն, երկրակունթը իբր Արմենիայի եմ տեսնում։ Ես ծեր դրամով երկրակունթը կբդդիմ եւ հայկականը կվավերակրեմ։ Եվ ադիգա գնվիրեմ part-time app-ը, եթե Android եւ հիմա որոշ հարցեր մեկը Google-ի գոր, մեկը ծեր դրամով Trump վճարեցի իրեն, որ ուղե սխալներ կան, բաներ կան, քանի որ 2014-ին 15-ին ստեղծվեցավ այդ ծրագիրը, հիմա iOS-ը փոխված է, Chrome-ի սերվերը փոխված է, մեկումը նորեն Trump վճարեցի, իմ աշխատած գումարես, որ ադիգա նորոք է, մինչև նոր տարին հետո այդ ամեն սխալները կշտկվին, եւ նորեն կսկսեմ ճամփորդել վավերակել, դեռ լեցուն բան ունիմ, որ պետք է ընդգրկեմ։ Հիմա ոչ հայկական բարեգործական ընտարմունությունը, ոչ Հայաստանի pedagogan համալսարանը, ոչ Թումոն, ոչ չեմ գիտեր ով է Harvard-ի հայագիտական ամբիոնը կամ UCLA-ի հայոց պատմության ամբիոնը գրնա ինչ որ ես հրաձեմ անել կամ USC-ի Institute of Armenian Studies էշ բաներու վրա դրամ գծախսեն իմինս եթե ես բադահեր որ սրջակուն քիթ ունենա իրենց հետուկները մտցնեի ինձ դրամ գատկացնեին ամեն ինչը գնեի չէ ես նույնիսկ կնամ հիմա դոկտորայի դոկտոր պրոֆեսոր գոչում ստանամ իմ գիտելիքներով կնամ թեզը ներկայացնել բայց հետաքրքրված չեմ այդ բաներով ես ուրախ եմ որ 25 երկիրներ հայկականը վավերագրած եմ դեռ 58 երկիր ունիմ նրա վրա պետք է թվանանամ Հայաստանն է վավերագրած եմ վաղ Հայաստանն է եթե Արցախի ատքյուղերեն բավական վավերագրած եմ հիմա նորեն գնամ ընդգրկել նրանով եմ ուրախանում ոչ գլենդերի մենք ուրախ ենք որ դու ուրախ ես հա ոչինչով
Martik kam որ շատ բաներ ունին, բայց ցանկերին ուրախ չէ։ Ճիշտ։ Գլենդելի մեջ $1.5 միլիոն դոլարնոց տուն ունի։ Ինքը ադունը քննեց 300,000-ի, հիմա 1.5 միլիոն է։ Ադունը հիմա որ ծախի որ ինքը որ աթրան օգտագործե, այդ 1.3 միլիոնին վրա կառավարության պետք է իր tax-ը վճարի, այսինքն էշ աշխատեցավ կառավարության համար։ Դունին ծախսերը, tax-երը, բաները ամեն օր պետք է երթա աշխատի եւ չիմանա կյանքը ինչ է։ Ես ասենք ոչ երկու հատ ջամրուկ ունիմ։ Ջամրուկի մեջ գլեցնեմ, ուզած դեղս կերտամ։ Սա խելացի մարդու մտածելակերպ է, բայց ստուգ մարդու մերը պետք է առարգայական ապրանքներ ունենա։ Ինքնաշարժը, ամենալավը պետք է լավ փոխը։ Ունից դրամ ըրե, չունից դրամ թունքեզի միս բաներ ադիգանելու համար։ Շատ ճիշտ։ Հիմա եթե քեզի այդ այսօր ավտոբիլի չի խոսենք, ես հիմա քնած էի, ժամը 10-ը գլա, որ քնած գլա։ Ճիշտ Հայաստանցիներն ես։ Հա, բայց ես չեմ սպասել որ մեկը ինձի դրամ գրգե։ Ես իմ $1,000 ապահոված եմ հաջորդ 6 ամսվա համար։ Հա ժողովուրդ $6,000 դրամ ունի։ Ստեփան Պարտամյանը $6,000 դրամ ունի իր հետը։ Ամոթ քեզի Ամերիկա 40 տարի ապրել ես, հաղորդավար Ստեփան Պարտամյան $6,000 ունիս տուն։ Հա, ադե ունիմ, բամգամը։ Հոս Հայաստան Հա, Հայաստան ադիգա իրենց համար երիտասարդության մեջ ամենատշպախտ բանն է ադիգա։ Ես ասիգա ասելով շատ երիտասարդներուն հիմա ուրախություն կպատճառեմ, որ իրենք որ բամը չունին, բայց եթե ինքնավստահ են եւ հպարտություն ունին, թե ով են իրենք, շատ ավելի արժեք։ Ադի հարստություն է։ Այ, բայց եկոր հայերու, քանի որ հայերը ստուգ ապրած են ամբողջ կյանքերին, առարգայական։ Եվ դեմը չենք հասնիր։ Ամեն նիսա որ մերնինք ես պիտի այրեն մարմինս, փոշի պիտի դառնամ, եթե այդ ժամանակը $6,000 լավրած այրենն է փոշի պիտի լա, եթե առարգայական ապրանքներ ունիմն ոչ մի իմաստ չունի, ընտանիքի զավակի ինչ կսկես կում, զավակս ինձ մե ավելի հարուստ է իմը, ինքը իր կորձը ունի, աշխատում է, իր կյանքը ունի, և ես ենթակապետ չի ելնամ իմ զավակիս, հայերը ինչ կնեն, երեխա կպերեմ, որ վաղը ձերանամն է ինքը ինձի թող նայի, ոչ, ինքը ինձի թող չի նայի, եթե ես կարողությունը չունիմ ինձ ինքիս նայելու, ես զավակիս կյանքը չեմ պջացնել, որ ինձի նայի, բայց քանի որ մենք ստուգի հոգեբանությամբ եկած ենք, պետք է թուն քու ընտանիքիդ նայիս, մորդ հորդ, հիվանդանանն է թուն բիրի նայիս, քու կյանքդ ինչ միտելլա, զերո թողլա, Աս մնացելակերպներն է, որ մեզի ետ կդանի, Գիտեմ մակշարի բսում, ինչպես կնա մարդը մորը հորը չի նայի։ Աշխատիր, դարբեր սևով իրեն նայր, բայց թուն քո կյանքը այսօր լեսուն աղջիկներ կան, հայ աղջիկներ կան, կյանքերնի մեջ բամը չեն հրած, իրենց ծնողներուն նայած են։ Իրենց մեղքի ինչ է, որ իրենք իրենց կյանքը չունենան։ Ես կարծեմ, որ ես իբր մարդ արարած, եթե ես կսպասեմ, որ ես ձերանամն է աղջիկս ինձի պիտի նայի, ես ամենադագանք մարդն եմ աս աշխարհին, որ իմ աղջիկն իր կյանքը պիտի պջացնի ինձի նայելու համար։ Ինքնասերություն է։ Հա, բայց սա եկոր հայերուն բացատրե։ Աստված կպատժի Ստեփան քեզի, այո։ Ստեփան 12 վայրկյան մնացել այսօր լայվը վերջանակը մաքսիմումը։ Քանի ժամ եք խոսենք կոն։ Գրեթե 3 ժամ է։ Ես net չգստացի։ Գուզակ կամես մեզի կումասիտ որ մեկը չգիտեր կամ մենք չենք գիտեր կումասիտ։ Եթե մեկը չգիտեմ ուրեմն չեմ գնալ պատմել։ Պետք է ասես։ Չէ, նայ, ես շատ ամեն open book։ Ես ամեն ինչս հայտնի է, բացի որ մեկ կնգա հետ կքնեմ։ Ատկե անտին ամեն ինչ ամեն մարդ գիտե։ Ես ազատ մարդ եմ, ես ազատ մտածող մարդ եմ, ուղեղս աշխատող է, ժամանակին ժանկոտած ուղեղ ունեի։ Բայց պատահեցավ, որ ինքնաբերաբար Աստված ասանք մեկ հատ ջարակայթ մղրկեց ինձի, Աստված You're the progressive left. But I'm not considered to be progressive because I'm not a brown noser. All those people that you see progressive thinkers, that Armenian community accepts them, they're all brown nosers, from artists to thinkers. Because none of the Armenian organizations will include anybody who would damage them, who would prove that they have... You're the Bill Maher of Armenians. Well, LA Times has an article about me in that title.
Seriously? Yeah. Wow. I've always said that because like I'm a fan of Bill Maher. Yeah, you know, he's hard on Democrats even though he is a Democrat and he But talks about I am hard on progressiveness. Armenians even though I am the Armenian. Because Exactly. you expect from Armenians to be much smarter, but they're the stupidest of all people on this planet. And I let Odarnere mezime dikkenen gor himak Stepan մենք բանինիսեր. And that's ad ստուգի հոգեբանությունն է։ Եթե մենք խելացի լայինք, երկրակոնտին դերը մենք կլայինք, բայց քանի որ աբուշ ասկինք, այսօր Թուն Կանադա, ես Գլենդել էի, ուրիշը Արիզոնա, ուրիշը Փարիզ, ուրիշը բան ասցանցը որը ստեղծված էր, եթե մենք հասկացողությունը լար, մենք դերը կլայինք երկրակոնտի, բայց հիմա մտածելակերպը ասիգա է, ես կուզեմ դերը լալ երկրակոնտի Արեմդա հայրում մեջը այդ եսը գուքա գազմագերբությամբ թող բարեգործականը լա ամենահզորը թող հայ օգնության միությունը լա ամենահզորը թող համասկայինը լա թող ամեն մեկի իր այդ եսերը ադեր ասկայինը լա Հայաստանի մեջ գազմագերբություններ գոյություն չունեն անհատներ են ես քնթաբեդն էի այս խումբին աս դրակը որ ոդկերնին գդրվեցավ իմ հրանքից տագն Եվ հբարդությամբ կխոսեմ։ Ամենա իրենց եսին վրան գետրոնացած են։ Այդ մեր ամենամեծ դժբախտությունն է։ So կախնի բան չունեմ։ Ինչ ես այսին ամեն It could be something very simple, կարևոր չէ որ ահան խորամանկ փամը լագրնան լալ շատ simple փամը։ I hate stupid Armenians. Անդիկա կախնի չէ։ Ամեն մարդի I hate stupid Armenians. I love Armenians. I only love Armenian women. Okay. That's something. Yeah. So you're a feminist, shut love. I respect Armenian women, but when they're stupid, I give them stupid remarks. I mean, yes, Martun garjekավորեմ իր կարողությունների մեջը։ Եթե խելացի է, խելացի կվարդեմ։ Եթե աբուշ է, regardless, 80-year-old dadik to 21-year-old young Armenian woman, or men. If they're stupid, I tell them they're stupid. Եվ մարդիկ ասեն, գիներու անտեպ ադամ չես կնար խոսին։ Չէ, գրնամ։ Եվ այս իրավիճակը այսօր պարզել որ գիները մարդկոց անտեպ բավական No, դեպքունի, եթե equality գուզենք, գրնա մարդը գինի մը վրա խոսի, գնի մարդու վրա, կյան չեն կնար մեկ հատը ուզել և մյուսը ուզել։ Մեկ պամը գա, որ ամեն ընգերուներուս կսեմ, և որ թուրսը ջաշի գելենք, Եթե ես տրամ ունիմ, ես կվճարեմ։ Եթե ես տրամ չունիմ, քեզի գսեմ, որ թուն պիտի վճարես։ Այսինքն, օրինակ, ինձ երացանցերը Ստեփան այսօր ելենք ջաշի երթանք, չէ՞։ Եվ ես քովս տրամ չունիմ։ Հենց որ ինձ Ստեփան դեր երթանք, գսեմ նայեք, երթանք, բայց ես տրամ չունիմ, այսօր թուն պիտի վճարես։ So that's one of the things that probably not everybody knows about me. There you go. That's a good thing to know. I'll make sure if I visit Armenia, I have my wallet on me. Well, it depends. If I have money on me, then you're my guest. But if I don't have money, հաջորդ 6 ամսվա համար ամիսը $1000 ունիմ, so գնամ։ Amazing. Բայց 6 ամսվան հետո ամսվա մեջ կգամ։ Ուրեմն այս 6 ամսվա մեջ կգամ գոր։ Եթե 6 ամիսեն հետո եկար, գնա Թրամչլակովս եւ եթե ես չեմ կացած, չեմ աշխարհած, խոբանի չեմ կացած, ուրեմն թում մի դեպ վճարես։ So here, I have no problem with that. Yeah. Հիմա նայ դողամարտիկ կամ գուսուն ասին ամոթ փանի, ասին աղջիկան գցկե որ վճարեն։ I have no issues with that. No, I mean you're progressive, right? So I don't know. I'm a human being. Positive word for Armenians. Positive. Վերջին բանը ինչ կնասել մեր հայացքին։ General life. Tragan, take every positive thing that comes your way from any tragedy that happens to you. When you lose someone, look at the positive of that. When you lose the land, look at the positive of that. When you, your business is going bad, look at the positive aspect of it. You're going to get rid of the business. Okay? Instead of sticking with the business and losing your health about it. I know people tell me that, yes, I'm a very negative person. No, I am the most positive person. I look at everything from a positive perspective. So,
Traganul ameni. I do believe that. I do believe that. Kidem vor amen forgses, like it comes from a place of patriotism. It comes from a place of guzes. You want to give that tough love so we can wake up and start putting in place the real things that are actually going to help Armenia and not just live in a romanticized, fantasized world. Exactly. See, some people will say right now, Mian Hayastan դեղափոխվելով է որ Հայաստանը գնա փոխվի. Nobody wants to move to Armenia for the condition that it is a third world country. When you're coming from first world country, you can not accept it. It's better to make Armenia a first world country and then bring Armenians over, because when it's fourth world country, you bring them over, they're going to leave immediately. So you're not doing anything good. Again, don't be emotional, be logical. The day Armenia becomes a logical republic, Dranpanutyan Hanrabedutun, then we can progress. So the positive thing that we need to ignore emotions and be logical. And to be logical, sometimes you have to be rude. To be logical, sometimes you have to say it the way it is. Not everybody will accept what you're saying. And just continue. Now, I'm not going to be able to see the comments under this video, but I'm sure there are lots of stupid comments and lots of good comments. We'll take the good comments. A lot of both. Yeah. So we take the good comments and we thank them, and the stupid ones will tell them, Mikani amisen noren live bidenենք, noren եկեք, էշ նստեք, մեզի մտի գրեք։ Եվ ես կուզեմ քեզի մեկը քրեր է սալադը հայերեն աղցան եւ բաստարման հայերեն աբուխտ։ Ուրեմն աբուխտը շիդագեր, ես աբուխտը չգեցիր, աբուխտը is սջոխին ինչ ասինք։ Աբուխտը it's dried meat basically գարձեմ։ Okay, աբուխտն է։ Հա, այո, նե, ես միտքիս մեջը երշիկ եւ աբուխտ կար։ So երշիկը սեջն է, աբուխտն ես սխալեցա, ներողամիտ կգտնվեք, աղցանը սալադն է։ Կձերանամ որ։ Ուրեմն բաստրմայի Մեկը կհարցնեք որ քեզի Ստեփան Վարտանի ճանաչում ես։ Վարտան Իրենեսը որ Վարտանին գլիրը ինքը Toyota թողզեց է, քանի որ շատ ժամանակ, քանի ասիկա ծրագրիս մեջ եղած է, ինքը ինձ մի առաջ Վարտանին գլիրը ծծած էր։ Ես եթե ծծեցի ասկը 1600 տարի է գդեգոր ադիգա, ոչ մի դարբերություն չունի։ So նե, դեսար հայերի մեջ ոչ շատ դքեդ են, մեկը այդ հարցումը գարցնելու, քանի որ ինքը եթե դղամարդը լալ, կսե որ Ստեփան Վարտանին գլիրը ծծած ես։ Բայց ինքը ինչ է, սա վախկոտ է չէ, վախին մեջ է, սա որ Վարտանին զանոթ ես։ So այդ օրը որ դղամարդը գսկսի զարկանալ, ավելի հբարտ կլա իր խոսքերով։ Ադոր է։ Ամոթ բան, Հարի լույս։ Հա, ամոթ բան չի խոսեցան, քանի որ բադահաձը ад էր։ Եվ եթե մարդ արարած ենք, ամեն մեր հիմա փթամատ, շատ ամոթ բան ասեցի։ Ցուցամատ, կես ցուցամատով ինչեր գնեմ մարդիկ։ Չես կնարես էլ ադիգա։ Լավ գլա։ Չէ, մորցիր հիմա, չէ։ Թունաս հիմա աս քրությունները վիդեոին դագը գլա, եթե դեմն է, քանի Instagram ես չեմ հրած։ Ոչ, դժբախտաբար, երբ որ save-ն ենք live-ը, հետ կոմենտները չրևիր։ Ինքը կոմենտները շատ հետաքրքրական են։ Մեկը գիտե, եթե comment save գնալ, մեկը save չներ comment-ները, ամեն live-երում մեջ որ գտիդենք կոր։ Չիգա, բայց Եղավ օքիս։ Արդեն եղավ ժամը 10-ը, 3 ժամ միլնա։ Շատ ուրախ եմ, որ նորեն հետս live-ը իր հուսամ թե մոդադենեն շարունակությունը դրնան։ Ես պենտացեմ ու մարտին հետ Լոս Անջելես պետք է երթամ քինի պարադոնին համար, այն ժամանակ նորեն գանենք։ Կամ եթե ոչ մեկ ժամանակ, եթե պամը գա գուզես խոսիր երես, գնենք, ազատ անգախ մարդ եմ, հոս պամը չեմ նայվոր։ Բայց լեսում կոր, երեք հատ քիրքի վրա աշխատեմ, որ ադիգա կախնիկ է, մեկ հատը վերջինն է, որ the atrocities, from Ottoman Empire to Turkish Republic, the atrocities, բզդիկ քիրք մը վիրել է իրենց դաժանության մասին։ Ադիգա ուշ պամը նա։ I can't wait to read it. Եղավ օքիս,
Thank you. Merci շատ Stepan։ Merci չէ, շնորհակալություն։ Շնորհակալություն, արդեն տոնին դիսորվեցուցի ռադիգա։ Հա, շնորհ Merci Misa։ Ցելեսություն։ Շնորհակալություն Stepan եւ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ There you have it, guys. Live with Stepan. It was interesting. 3 hours. Շատ բաներում մասին խոսեցանք եւ Գան ադեններ որ բեկե կոմենտները turn off նեի որովհետեւ քիչ շատ abuse կլար գոր comment section-ին մեջը, բայց հուսամ թե կալանկամ ավելի behave գնենք, այդ բարերն ավեքի գիտնամ հայերեն գտնանք, մերսի շատ որ ամեն մարդ որ գեցավ գիտեմ 3 ժամեր երկար էր, բայց եթե հանեք ամեն բաները որ ասավ եւ ծեր սկացումները հանեք ասոր մեջ են եւ խոսածին մեջ են իրական մարդը շատ ավոր բաներ գսեն he really speaks the truth and sometimes we have to listen to it and even though we don't want to accept some of the things even though it's hard on us to hear that about ourselves the only way we could change is to actually listen to people that have devoted their life into studying Armenian culture and society and all they're trying to do is help. So I just want to thank everyone for watching and thank you so much. I'm going to upload this video now. Parikishar.